Նիստի սկսվելուն մնում է 5 րոպե, պատգամավորներին հրավիրում ենք դահլիճ։
Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը, նիստը սկսվում է։ Հարգելի գործընկերներ, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 120-րդ հոդվածի համաձայն յուրաքանչյուր հերթական նիստերի 4-7 օրվա վերջին հիմնական նիստում կառավարության անդամները պատասխանում են պատգամավորների բանավոր հարցերին։ Հարցերից յուրաքանչյուրը պետք է վերաբերվի կառավարության միայն մի անդամի իրավասությանը վերապահված ոլորտին։ Հերթագրված, սակայն դահլիճից բացակայող պատգամավորները զրկվում են տվյալ հարցի քննարկման ընթացքում հարցնալու հնարավորությունից։ Նիստը ավարտվում է հերթագրված վերջին պատգամավորի հարցի պատասխանելուց հետո։ Հարցերը տրվում են ըստ հերթագրման հաջորդականության, այսպիսով խնդրում եմ նախապատրաստվել հերթագրման հերթագրում։ Հերթագրվել է 25 պատգամավոր, Վաղարշակ Հակոբյան համեցեք։ Շնորհակալ եմ, հարցը սուղում եմ արտգործնախարարին։ Պարոն Միրզոյան, արդեն 2 օր է, ինչ Հայաստանի ներքաղաքական կյանքում քննարկման առարկա է դարձել Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հայտարարությունը։ Մենք պարլամենտում արձագանքել ենք այդ հայտարարությանը, նաև տեղեկություն կա, որ Բելարուսի դեսպանը կանչվել է արտգործնախարարություն։ Կուզենայի նաև դուք որպես արտգործնախարար անդրադառնայիք թիվ 1 ամբիոնից այս հայտարարությանը, և կուզենայի նաև տեղեկանալ, ինչ բովանդակությամբ զրույց է եղել Բելարուսի դեսպանի հետ։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյան, համեցեք պարոն Միրզոյան։ Բարև ձեզ, հարգելի խորհրդարան, պարոն Հակոբյան, վստահ եմ տեղեկացել եք 3 մամուլում տարածված արտաքին գործերի նախարարության մեկնաբանությանը խնդրու առարկայի վերաբերյալ։ Ուզում եմ կրկին վերահաստատել Ալեքսանդր Գրիգորևիչի ինքնատիպ աշխարհակաղակական վերլուծությունները, մեկնաբանությունները առաջին անգամ չէ, որ արժանում են միջազգային տարբեր գործընկերների ուշադրությանը, քննարկման առարկային դառնում տարբեր երկրներում, այդ թվում և մեր երկրում, և պիտի կրկնեմ մեր խորին համոզմամբ այս ձևակերպումները ուղված էին սպասարկելու Բելարուսի նախագահի ներքին քաղաքական օրակարգը, և վստահ կարող եք լինել Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական օրակարգի հետ այն որևէ առնչություն չունի։
Ուզում եմ նաև հաստատել տեղեկություն այն մասին, որ երեք Բելարուսի դեսպանը մեր երկրում իսկապես կանչվել է, հրավիրվել է արտաքին գործերի նախարարություն, որտեղ դեսպանին են փոխանցվել մեր համոզմունքները այն մասին, որ մեր հայտարարությունները միմյանց մասին պետք է հաշվի առնեն և հիմնված լինեն փոխադարձ հարգանքի վրա, հաշվի առնեն միմյանց շահերը, հաշվի առնեն միմյանց սուվերենությունը, ինչու չէ նաև այն իրավապայմանագրային և մյուս դաշտը, որոնց հիման վրա կամ մեր երկրների միջև համագործակցությունը։ Հավելեմ նաև, որ և այն ու ամենայնիվ մենք պատրաստ ենք շարունակել հետ այս ու ևս համապատասխան հայտերի դեպքում, պաշտոնական հայտագրերի դեպքում հնարավորինս աջակցել Բելարուսին զանազան միջազգային հարթակներում։ Շնորհակալ եմ։ Արձագանք, պարոն Հակոբյան։ Շնորհակալ եմ պատասխանի համար, պարոն Միրզյան։ Գիտեք, այդ որակումները և այնուհետև դրան վերաբերող մեկնաբանությունները կարող են այնպիսի կարծիք ստեղծել, որ ինչ-որ խնդիր կա երկու պետությունների միջև, և շատ կարևոր է արձանագրել, որ Բելարուսի ժողովուրդը մեզ համար եղբայրական բարեկամ ժողովուրդ է, և նմանատիպ հայտարարությունները պետք է ոչ մի կերպ չանդրադառնան երկկողմ հարաբերությունների վրա, և ես լիահույս եմ, որ Բելարուսում շատ ուշադիր հետևել են մեր հայտարարություններին և մեր գնահատականներին, և այսուհետ իրենց հնչեցրած հայտարարություններում ավելի գործընկերային կլինեն։ Շնորհակալություն։ Դե ես ասեցի արդեն, հարգելի պարոն Հակոբյան, որ մեր երկրները ունեն բավականին հարուստ իրավապայմանագրային բազա, և մեր համագործակցությունը այդ բազայի հիման վրա է ընթանում, ինչպես նաև, իհարկե դուք ճիշտ եք, երկու ժողովրդերի միջև ավանդական բարեկամության վրա է խարսխված այդ հարաբերությունները։ Պիտի ասեմ, որ միայն, որ կարծում եմ լավ կլինի, որ հետ այսու նաև բարձրագույն մակարդակով հնչող հայտարությունները համապատասխանեն նշածս իրավապայմանագրային և բարեկամական ոգու գնահատականներին և այդ մթնոլորտին։ Շնորհակալություն։ Եղամ Նազարյան, հաջորդ հարցի համար ամեցեք։ Յուրաքանչյուր կառավարության հիմնական գործառույթներից մեկը, եթե ոչ ամենակարևորը, երկրի բնակչության անվտանգության ապահովումն է։ Այս կառավարությունը, ցավոք սրտի, այդ խնդիրը չի լուծում։ Պատերազմ հազարավոր զոհեր, կորոնավիրուս հազարավոր զոհեր։ Հիմա իմ հարցը վերաբերվում է կորոնավիրուսին, և ես հենվում եմ միայն պաշտոնական թվերի վրա։ Տարբեր գնահատումներով 8000 կամ 9000-ից ավելի զոհ ունենք կորոնավիրուսի հետ կապված, մահեր։ Այս ընթացքում կառավարությունը, առողջապահության նախարարությունը ջանքը գործադրել է հետազոտություն անի թվերով, փորձերով, գիտափորձերով, թե ի վերջո այդ դիմակակրությունը քանի կյանք փրկեց, եթե իրոք փրկում էր, բա ինչու, ինչպես Հայաստանում, այնպես էլ ամբողջ աշխարհում հիվանդությունը շարունակվեց տարածվել ու տարածվել, հիվանդացան նրանք, ովքեր դիմակակրում էին ինչպես տանը, այնպես էլ դրսում, հետազոտություն անցկացվեց, թե այդ լոկդաուն ասվածը ինչ օգուտ տվեց, և ընդհանրապես վերջապես գիտությունը մեր Հայաստանում պատվաստվանյութը փորձարկում արեց Հայաստանում, թե դա ինչ է իրենից ներկայացնում, որովհետև դա մարդկանց անվտանգության հետ կապված կարևորագույն խնդիր է։ Հետազոտվել են այդ պատվաստանյութերը, մենք գիտենք ինչ ենք ներարկում մեր քաղաքացիներին, և հիմա նորից այս վերջին շրջանում երկու երեք շաբաթ իսկապես սուր շնչառական հիվանդությունների տարածում կա, ակնհայտ, և այս ընթացքում չգիտես ինչու որոշում կայացվեց, որ այդ անաշխատունակության բուլետենը, թերթիկը 14 օրից դարձավ 7 օր, եթե այդքան վտանգավոր է, ինչու դարավ 7 օր, ի՞նչն է խնդիրը, խնդրում եմ պատասխանեք, հետո արձագանքի ժամանակ կշարունակեմ։ Հարցին կպատասխանի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, համեցեք Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն հարցի համար։
Տեսեք, ոչ միայն Հայաստանում են իրականացվում փորձի ամփոփումներ, գիտական նյութերի, վերլուծությունների, հոդվածների տպագրություն, այլ նաև ամբողջ աշխարհում է իրականացվում այդ ամբողջ գործընթացը, ինչ որ նշեցիք, բոլոր կանխարգելիչ միջոցների արդյունավետության անընդհատ գնահատականներ, պատրաստանյութերի ազդեցության և մի շարք այլ կիրառվող միջոցառումների կապը կորոնավիրուսային վարակի կանխարգելման և կառավարելիության հետ։ Իհարկե, նորից եմ կրկնում, այո, մենք ինքներս եւս այդ աշխատանքները իրականացնում ենք։ Ուրեմն, ձեզ մեջ բերեմ մի շարք շատ հեղինակավոր ինստիտուտների կողմից իրականացված փորձարարական, այսպես, մեթոդներով հաստատված մի շարք հոդվածներ կան, որոնք ասում են, պնդում են և այսօր էլ հաստատում են, որ այո, դիմակները կրում են լուրջ կանխարգելիչ միջոցառում են և կրում են շատ կարևոր դերակատարում վարակի տարածելիությունը ապահովելու համար։ Եվ այս մեթոդի արդյունավետության մասով մենք ականատես ենք եղել ինչպես բժշկական կենտրոններում, մոնիտորինգների արդյունքները ամփոփելով և նորից եմ կրկնում մի շարք այլ հետազոտություններ իրականացնելու մասով։ Հաջորդիվ ձեր հարցը վերաբերվում էր պատվաստանյութերին, կներեք, մինչև դա ասեմ, որ Հայաստանը իր քաղաքականությունը կորոնավիրուսային վարակի տարածումը զսպելու առումով եղել է շատ ճկուն, եղել է հիմնվել է այդ ժամանակ առկա բոլոր այսպես ապացուցողական հիմքեր ունեցող նյութերի վրա և պետք է հիշացնեմ, որ շատ հավասարակշռված մոտեցում է ունեցել և մենք առաջիններից էինք, որ հրաժարվեցինք երկարատև լոկդաունների քաղաքականությունից, որտեղ հասկանում էինք, որ COVID-ը մեզ հետ է ոչ թե մեկ ամսով, երկու շաբաթով, այլ անհայտ երկար ժամանակով։ Եվ այսօր էլ մեր բոլոր միջոցառումները ուղղված են մի կողմից զսպելու վարակի տարածումը, բայց նաև հնարավորինս չխոչընդոտելու տնտեսական գործունեությունը, չխոչընդոտելու կրթական պրոցեսները և այլն, և այլն, և այլն։ Անդրադառնում պատվաստանյութերին, տեսեք, Հայաստանի Հանրապետություն ներմուծվում են միայն ԱՀԿ կողմից ուրեմն հաստատված տվյալ երկրում իր գրանցող ռեգուլատոր կազմակերպության կողմից հաստատում ստացած պատվաստանյութերը։ Սա ինչ է նշանակում, որ այս բոլոր պատվաստանյութերը անցել են 3 աստիճանի փորձաքննությունների արդյունքները և հաստատվել է դրանց արդյունավետությունը, որակը և անվտանգությունը։ Եվ այո, հաստատում են, որ Հայաստանում բոլոր պատվաստանյութերը համապատասխանում են այս չափանիշներին։ Պարոն Նազորյան, արձագանքի համեցեք, արձագանքի։ Շնորհակալություն։ Ամեն դեպքում մարդիկ իրենք էլ ունեն դիտողականություն և իրենք էլ տեսնում են, թե դիմակը ինչ ազդեցունի և այլն։ Բայց հիմա կարևորը դա չի, կարևորը դուք ամենակարևորին չպատասխանեցիք, ինչու, եթե այդքան վտանգավոր է, երբ որ հիմա իրոք սուր շնչառական հիվանդությունների վարակ կա, բյուլետենը կամ անաշխատունակության թերթիկը 14 օրից դարձրեցի 7 օր, խնդրում եմ, դա շատերին է հետաքրքրում, և ամենակարևոր հարցերից մեկը, որ ես ուզում եմ պարզաբանեք, որովհետև դա շատերին է հետաքրքրում, ի վերջո, երբ որ ասում եք, պաշտոնական թիվն եմ ասում, 396,885 մարդ այս պահի դրությամբ վարակվել է, դա նույն մարդուն է վերաբերվում, թե մի քանի մարդ տարբեր անգամները ընդգրկվում է այս թվի մեջ, սա կարևոր է, որ հասկանանք ինչ աստիճանի վրա է գտնվում, և հետո մի հարցել, որը այդպես էլ չպարզաբանվեց, ինչ նշանակություն ու իմաստ ուներ մարզահամերգային համալիրում 20 թվականի մարտին իրար կողք դրված այդ մահճակալները առանց անհրաժեշտ բուրս սարքավորումների և այդ լուսանկարի ակտիվ տարածումը։ Շնորհակալություն։ Փորձեմ այս կած ժամանակում հնարավորինս պատասխանել ձեր բարձրացած հարցերին, ուրեմն նախ անաշխատունակության թերթիկի հետ կապված, նույն պատճառով, ինչ որ նշեցի այլ միջոցառումների դեպքում, այս պահի բոլոր այսպես ապացուցողական հիմքերը մեզ հուշում են, որ պատվաստված քաղաքացիները վարակելության առումով 7 օր հետո առավել այլևս վտանգ չեն ներկայացնում։ Եվ
կարգավորումը վերաբերվում է առանձնացրել է պատվաստված քաղաքացիների համար եւ չպատվաստված քաղաքացիների համար, ում համար պահպանվել է 10 օրյա ժամկետը, բայց եթե քաղաքացին հանձնում է ՊՇՌ թեստ եւ պատասխանը բացասական է, 7 օրից կարող է դուրս գալ ինքնամեկուսացման ռեժիմից։ Սա նորից եմ կրկնում, ուղված է անհարկի քաղաքացիներին այսպես ինքնամեկուսացման չենթարկելուն եւ մյուս կողմից էլ պաշտպանելու այլոց վարակման ռիսկից։ Հաջորդիվ հարց բարձրացրեցիք ուրեմն մեր ստատիստիկ տվյալների հետ կապված։ Ձեր կողմից մատնանշված տվյալները վերաբերվում է անձերին, այսքան անձ վարակվել է կորոնավիրուսային հիվանդությամբ, բայց մենք առանձին նաև ստատիստիկա ենք վարում եւ ժամանակ շատ ներողություն, ժամանակ առ ժամանակ հրապարակում ենք նաև կրկնավարակների վիճակագրական տվյալները, կարող ենք առանձին տրամադրել նաև ձեզ։ Շնորհակալություն Տիկին նախարար։ Հաջորդ հարցը Վագն Ալեքսանյան, հարցի համար պատրաստվի Արուսակ Ջուլհակյանը։ Համեցեք, պարոն Ալեքսանյան։ Շնորհակալություն, մեծագույն պարոն վարչապետ, հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակի կայունացման համար հայկական կողմը հանդես է եկել զորքերի հայելային հետքաշման առաջարկությամբ։ Կխնդրեի փոքրինչ մանրամասնել, թե ինչ է իրենից ներկայացնում հայելային հետքաշման գաղափարը և ինչ զարգացումներ կան այս ուղղությամբ։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Տեղյակեք, որ 2021 թվականի նոյեմբերի 26-ին Սոչիում ընդունված Երակոմ հայտարարության մեջ, գրավոր հայտարարության մեջ, որը ստորագրված է Ռուսաստանի նախագահի կողմից, Ադրբեջանի նախագահի կողմից եւ իմ կողմից, արձանագրված է, որ կողմերը պայմանավորվել են բարձրացնել հայ-ադրբեջանական սահմանին անվտանգության եւ կայունության քայլեր ձեռնարկել անվտանգության եւ կայունության բարձրացման ուղղությամբ եւ գործը տանել դեպի դեմարկացիա եւ դելիմիտացիայի երկկողմ հանձնաժողովի ձևավորում։ Այսինքն մենք պայմանավորվել ենք, գրել եւ ստորագրել ենք, որ նախ պետք է քայլեր ձեռնարկենք անվտանգության և կայունության ապահովման ուղղությամբ հայ-ադրբեջանական սահմանին և որից հետո գործը տանենք դեպի դեմարկացիայի և դելիմիտացիայի հանձնաժողով։ Մենք այս առումով, քանի որ շահագրգռված ենք և բնականաբար պետք է տեր կանգնենք մեր իսկ պայմանավորվածությանը, մենք առաջարկ ենք արել և մեր պատկերացումը հետևյալն է, որ զինված ուժերը պետք է հայելային հետ քաշվեն։ Ինչ նշանակում հայելային հետքաշում։ Նշանակում է, որ հայ-ադրբեջանական սահմանային գծից հավասար հեռավորության վրա պետք է հետքաշվեն, որից հետո սահմանի պահպանությունը պետք է հանձնվի սահմանապահ թվով սահմանապահ ծառայողների և արդյունքում նաև հնդացած պետք է տեղի ունենա միջազգային մոնիտորինգ ձեռքբերված պայմանավորվածությունները կյանքի կոչելու իմաստով։ Հիմա այստեղ հաջորդ ֆունդամենտալ հարցը, որ ծագում է, հետևյալն է. իսկ այդ արդյոք Հայաստանի և Ադրբեջանի միջև գոյություն ունի սահման, պետական սահման։ Մեր հարցի պատասխանը միանշանակ դրական է, ինչու, որովհետև Հայաստանի և Ադրբեջանի միջև դեռևս խորհրդային ժամանակներում գոյություն է ունեցել սահման, որը դելիմիտացիա է ենթարկվել, իսկ 1991 թվականի անկախ պետությունների համագործակցության կազմակերպություն ստեղծելու մասին համաձայնագրով, որը վավերացվել է և Հայաստանի և Ադրբեջանի խորհրդարանների կողմից, այդ սահմանները ճանաչվել են։ Հետևաբար մենք կարծում ենք, որ ահա այս պայմանավորվածությունները պետք է իրագործվեն այս տրամաբանությամբ, ընդ որում մենք պատրաստ ենք լսել նաև այլ առաջարկներ, այլ պատկերացումներ, և մեր խնդիրն է նաև, որ և միջազգային հանրությունը, և հայ հանրությունը տեղեկանա, թե ինչի մասին է խոսքը, որովհետև այս թեմայով ցավոք սրտի կան բազմաթիվ անհիմն շարկումներ այն մասին, որ
գյուղեր անպաշտպան են մնալու եւ այլն եւ այլն։ Չկա այդպիսի բան, բնականաբար առաջարկների փաթեթում ամեն ինչ հաշվի առնված, բայց պետք է նաև խոստովանել մի բան, որ այդ առաջարկը, որ մենք անում ենք, ինքը այնպես չի, որ լիարժեք 100%-ով համապատասխանում է կամ 100%-ով կոմֆորտ է հայկական Հայաստանի համար եւ կամ դիսկոմֆորտ է Ադրբեջանի համար, կա սահմանային գծ եւ մենք կարծում ենք այդ սահմանային գծով պետք է հետ քաշում տեղի ունենա, ընդ որում արձանագրելով, որ սա չի կանխորոշում դեմարկացիայի, հետագա դեմարկացիայի արդյունքները, այլ դա պետք է լինի համապատասխան բանակցությունների առարկա։ ՀՄՑ կարձագանք։ Եթե ավելացնելու բան ունեք, բան վարչապետ, ես արձագանք։ Ըստ էության ես կարծում եմ, որ շատ կարևոր արձանագրում եմ ուզում անել, որ այս առաջարկները հիմնված են լեգիտիմ և օրինական արձանագրումների վրա, և շատ կարևոր եմ համարում, որ այս առաջարկների էությունը, նաև մեր խորհրդարանական գործընկերների կողմից, պատշաճ ձևով կոմունիկացվի միջազգային հանրությանը, որովհետև կարծում եմ, որ այս իրավիճակի ոչ ճիշտ մեկնաբանությունը որոշ ուժեր կարող են օգտագործել սահմանին նոր էսկալացիաներ հրահրելու համար, եւ մեզ համար շատ կարեւոր է արձանագրել լեգիտիմ օրինական իրողությունները եւ արձանագրել, որ ահա կա գործուն այսպիսի մեխանիզմ, լեգիտիմ մեխանիզմ, որը կարող է կանխել հետագա որևէ էսկալացիա։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Հաջորդ հարցը Արուսակ Ջուլակյան, նախապատրաստվի Թադևոս Ավետիսյանը։ Շնորհակալ եմ, ես նույնպես իմ հարցն ուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն վարչապետ, մեծարգով պարոն վարչապետ, փետրվարի 4-ին օրեր առաջ Ֆրանսիայի Հանրապետության նախագահ Էմանուել Մակրոնի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ եւ մասնակցությամբ տեղի ունեցել ձեր եւ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի հեռավար հանդիպումը, որից հետո նշվեց, որ հանդիպման ընթացքում կողմերը մտքեր են փոխանակել առկա հումանիտար խնդիրների լուծման ուղղությամբ։ Խնդրում եմ ձեզ խորհրդանին և հանրությանը տեղեկացնել, թե արդյոք այդ հանդիպման ընթացքում ձեռք են բերվել պայմանավորվածություններ գերիների և անհետ կորածների խնդրի լուծման ուղղությամբ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համացեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այո, բնականաբար քննարկվող կարևոր հարցերից մեկը եղել է հումանիտար հարցերի լուծումը, եւ դուք գիտեք, որ այդ հանդիպումից հետո 8 հայ գերիներ վերադարձան հայրենիք, եւ ես ուզում եմ նաեւ իմ գնահատանքի խոսքը հնչեցնել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի գործադրած ջանքերի առիթով, բայց հանդիպումից հետո այնուամենայնիվ մի այսպիսի կարծում եմ թյուր ըմբռնում և թյուր ընկալում եղավ հետևյալի շուրջ, որովհետև տեսեք, մենք խոսել ենք նաև առաջին պատերազմում անհետ կորածների ճակատագրի մասին և 44-օրյա պատերազմում անհետ կորած անձանց ճակատագրի մասին, և Ադրբեջանը անընդհատ խոսում է այն մասին, որ առաջին Ղարաբաղյան պատերազմից հետո իրենք ունեն շուտ 4,000 անհետ կորածներ, և բայց ես ուզում եմ ընդգծել, որ հայկական կողմը նույնպես ունի անհետ կորածներ, 700 պաշտոնական թվերով 777 անհետ կորածներ ունենք, և ես ուզում եմ նաև հետևյալը ասել, որ այս փորձարվում ներկայացնել, թե հայկական կողմը նաև այս հարցում կոնկրետ քայլեր չի ձեռնարկել։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ վերջին մեկ տարվա ընթացքում ադրբեջանական կողմին է փոխանցվել առաջին պատերազմից անհետ կորած համարվող
108 մարդու մարմին, եթե այս դեպքում տերմինը ճիշտ է օգտագործել, եւ առաջիկա օրերին մենք պատրաստվում ենք եւս 2 մարմին փոխանցել, ընդ որում ես ուզում եմ ասել, որ այս թեմայով Հայաստանի աշխատանքը այս մենք սկսել ենք դեռևս 2020 թվականի մեկնարկին, երբ որ անվտանգության խորհրդի նիստում ԵԱԿ Միսկի խմբի համանախագահների միջնորդությամբ մենք քննարկեցինք եւ ես հանձնարարականներ տվեցի, որ այս հումանիտար հարցերը պետք է կարգավորվեն, եւ մենք ակնկալում ենք, որ ոչ միայն առաջին Ղարաբաղյան պատերազմի, այլև 44-օրյա պատերազմի մեր անհետ կորածների ճակատագրի պարզման հարցում նույնպես մեզ կհաջողվի համագործակցություն հաստատել, մենք 44-օրյա պատերազմից հետո ունենք 217 անհետ գտնվելու վայրը անհայտ անձ, և այո, պայմանավորվածություն է ձեռք բերվել անհետ կորածների ճակատագրի պարզման հարցով համագործակցել, և իհարկե մենք դա համարում ենք հումանիտար, ընդ որում ես ուզում եմ հիշեցնել, ընդգծել, որ ես առաջի անգամ, եթե չեմ սխալվում, չենք հրապարակել, որ մենք այդքան նմուշներ ենք վերադարձրել, մարմիններ ենք վերադարձրել, որովհետև մենք համարում ենք, որ դա հումանիտար հարց է և կներեք, այսպես ասած, դիվիդենդներ միջազգային հավաքելու կամ չհավաքելու հարց չկա, մենք շարունակելու ենք աշխատել, և դեռ 2020 թվականից ես համապատասխան հանձնարարականներ տվել եմ, հույս ունեմ, որ նաև այս հարցում ադրբեջանական կողմն էլ կոնկրետ քայլեր կանի։ Համաձայն եք ինձ Ջուլհակյան արձագանքի համար։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, իսկ մենք կարող ենք արդյոք եզրակացնել, որովհետև ինձ մոտ տպավորություն ստեղծվեց, որ գուցե մենք առնչվում ենք այն խնդրի հետ, որ Ադրբեջանը գերիներին վերադարձնելու համար օրինակ փորձում է սակարկության դիմել և պահանջել 90-ականների պատերազմի ժամանակ անհետ կորածների և այլ այդ մասունքները, արդյոք մենք սակարկության մասին կարող ենք մտածել, թե ոչ, շնորհակալություն։ Գիտեք, ես էլի ասցի, մենք 108 մարմինները վերադարձել ենք առանց նախապայմանի, որովհետև մենք ճիշտ չենք համարում, որ դա դառնա ինչ-որ սակարկության առարկա, որովհետև հումանիտար հարցերը սակարկության առարկա չպետք է լինեն։ Եվ մենք նույն կերպ վերաբերվել ենք նաև ականապատ դաշտերի քարտեզների հետ, վերադարձնելով առանց պայմանի, որպեսզի դա չդառնա սակարկության առարկա, որովհետև մենք չենք կարծում, թե պետք է մարդկանց ճակատագրով սակարկենք։ Մենք մանավանդ միջազգային հանրությունը վերջերս նաև Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը և այլն հստակ է դիրքորոշումը, որ գերեվարված անձինք պետք է վերադարձվեն։ Բայց ես թեմայի հետ առնչվող մի այսպիսի, բայց հարցի հետ կապ չունեցող հանգամանք նշեցի, ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, լավ, երևի առաջիկա մարից կլինի այդ թեմային կանդրադառնալ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Հաջորդ հարցը Տադևոս Ավետիսյան համացիկ։ Շնորհակալություն, հարցս ուղում եմ պաշտպանության նախարարին, վերջերս մարզային այցելությունների շրջանակներում Արարատի մարզում հանդիպել եմ քաղաքացիներին և հետևյալ արձանագրումը կա, խնդիրը ես այդ տվյալ անձի մասով կբարձրացնեմ, բայց ինքը համակարգային խնդիր է։ Մանուկ Հովակիմյանը, ով վերջերս է վերադարձել ժամկետային զինծառայությունից, ծառայել է Մատաղիսում, մասնակցել 44-օրյա պատերազմին և ծառայության ընթացքում ստացել է վնասվածք, հիմա երբ որ դիմել են առողջապահական հաստատություններ և պաշտպանության նախարարության թեժգից, պարզվել է նախ, որ այդ իր առողջությունը վերականգնելու համար անհրաժեշտ է վիրահատություն, որը արժի մինչև 1 միլիոն դրամ, և պարզվել է նաև առողջապահության նախարարությունից, որ որևէ կերպ առողջապահության նախարարությունը կամ պետությունը այդ մարդուն և նրա նման շատ բազմաթիվ հայրենակիցների որևէ աջակցություն չի ցուցաբերում, ցուցաբերում է միայն հաշմանդամություն ստացածներին, այսինքն ովքեր ստացել են վնասված և ունեն առողջությունը վերականգնելու համար բուժման
այսպես, հա, բուժման անհրաժեշտություն, այստեղ աջակցություն չկա, իդեպ ասեմ նաև ձեզ, որ խոսել եմ պաշտպանության նախարարության սոցիալական առողջապահության վարչապետի հետ, եւ այո, պարզել եմ, որ բազմաթիվ են այդպիսի նաև այլ քաղաքացիներ, որոնք այդ կարգավիճակում են եւ ունեն անհրաժեշտություն։ Այստեղ նաև, գիտեք, մի քիչ նաև պարճեր են հանգամանքը, կարծում եմ, որը լրացուցիչ բացատրության կարիք ունի, նման քաղաքացիներ, օրինակ, մինչև նախորդ տարվա հայտնի ընտրություններ ազգային ժողովի, այդպիսի աջակցություն ստացել են, ինչ-որ մեխանիզմ է եղել, դուք ավելի լավ կիմանաք, քան ես, որ ստացել են այդ աջակցությունը, բայց այդ աջակցությունը արդեն ընտրություններից հետո, ամենայն դեպս իմ տեղեկատվությամբ, այդ աջակցությունը այդպես էլ կտրվել է։ Հիմա խնդրում եմ պատասխանել իմ կողմից բարձրացված հարցերին։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Դուք նշեցիք, որ տվյալ զինծառայողը հաշմանդամության կարգ չունի, ունի վնասվածք, որի մասին կա նաև բժշկական եզրակացություն։ Այն, որի մասին խոսում եք, որ նախկինում եղել է ընտրություններից առաջ կարգ, դա եղել է առաջին արձագանքման միջոցառում, խոսքը վերաբերել է 500,000 դրամ աջակցությանը։ Հիմա կոնկրետ անձով, ում անձը հայտնի է, կարող ենք զբաղվել հասկանալ, ինչպիսի հետևանքի մասին է խոսքը, այսինքն եթե դա չի հանգեցրել նրան, որ ինքը ստանա հաշմանդամության կարգ, նշանակում է վնասվածքը հոգր է կամ այնպիսին է, որը բժշկական միջամտությամբ կարող ենք շատ արագ չեզոքացնել։ Ես անձամբ կզբաղվեմ դրանով, իսկ եթե հարցը համարում եք համակարգային, այսինքն այն անձին, ովքեր խնդիրներ ունեն, որոնք հաշմանդամության չեն հանգեցրել, կարող ենք համակարգային սանով զբաղվել, միասին լուծում գտնել։ Չեմ կարծում, որ անլուծելի հարցեր են, որտեղ պաշտպանության նախարարությունը, նաև պաշտպանության նախարարը իրավասու է անհատական որոշումներ ընդունել, եւ ես կոչ եմ անում այն անձանց, ովքեր նմանատիպ խնդիրներ ունեն, դիմեն պաշտպանության նախարարություն, մենք բոլորով կզբաղվենք։ Համեցեք արձագանքի համար, պարոն Անդրեասյան։ Հարկ եմ համարում տեղեկացնել, որ դիմել են իրենք, թեժգից, պաշտպանության նախարարության զանգել են և իրենց այն պատասխան են տվել, ինչ ես հնչեցրեցի։ Ես լրացուցիչ պարզաբանելու համար նաև խոսել եմ ձեր գերատեսչության վարչության պետի հետ, ով իրավասու է, և պարզել եմ, որ այո, այդպիսի խնդիրներով բազմաթիվ քաղաքացիներ կան, որոնք արդեն իսկ դիմել են ձեր գերատեսչություն։ Սա մեկ։ Երկրորդը, ես չգիտեմ փոքր ու մեծ առողջը, որտեղ ես բժիշկ չեմ, չգիտեմ ինչ չափի այդ վնասվածքը, բայց մի բան գիտեմ, որ բուժ հաստատությունը, որին դիմել են իրենք վերջերս, 1,000,000 դրամի մոտ արժի այն վիրահատությունը, որը անհրաժեշտ է, որպեսզի տվյալ անձին հետագայում չբերի հաշմանդամության։ Խնդիրը հետևյալն է, որ պարզ է, և ես հնչեցնեմ ևս մեկ անգամ, Մանու Քովակիմյան, Արարատի մարզի Ազատավան գյուղի բնակիչ, իդեպ շատ հատկանշական է, որ երիտասարդը վերադարձել է Ռուսաստանի Դաշնությունից, որտեղ նախորդ 7-8 տարիներին ապրել է, որպեսզի գնա ծառայի հայրենիքին։ Շնորհակալ եմ։ Ես նորից պիտի նշեմ, որ խոսքը վերաբերում է խնդրին, որը պետք է ունենա բժշկական եզրակացություն։ Հիմա անկեղծ պիտի լինեմ, ես չեմ կարող հիմա տալ գնահատական, արդյոք դա եղել է բանակում ծառայելու ընթացքում, պատերազմի հետևանքով։ Երբ որ գնահատական կլինի, կլինի նաև համապատասխան լուծում, որովհետև ընդհանուր լուծումները վերաբերում են կարգ ունեցող մարդկանց, պատերազմի հետևանքով տեղի ունեցած բուժ միջամտության ու դրա պատմության արդյունքում, այսինքն մենք հիմա խոսում ենք մի երևույթի մասին, մի անհատական փաստի մասին, որով կարող ենք զբաղվել, մնացածով նորից եմ կրկնում, թող դիմեն բոլորը, ովքեր ունեն խնդիրներ պատերազմից հետո, որը առկա կարգավորումներով չի կարգավորվում, մենք պատրաստ ենք յուրաքանչյուրի հարցով զբաղվել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցի համար Գևորգ Պապոյան, նախապատրաստվի Արծվիկ Մինասյանը։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, 2021 թվականի դեկտեմբերի
15-ին Եվրոմիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ տեղի ունեցած Եռակողմ հանդիպման ընթացքում ձեռք էր բերվել պայմանավորվածություն Հայաստանի և Ադրբեջանի միջև երկաթուղային հաղորդակցության վերականգնման հետ կապված։ Ցանկանայինք իմանալ, ինչպիսի զարգացումներ կան այդ ուղղությամբ, ինչ փուլում է գործընթացը, որտեղ ենք հասել, և առհասարակ կխնդրեին նաև ներկայացնեիք, թե ինչ, որ փուլում ենք նաև ճանապարհների ապաշրջափակման հետ կապված գործընթացում։ Շնորհակալություն։ Հարցինքը պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Պապոյան, այո, դուք ճիշտ եք, և հանդիպումից անմիջապես հետո ես հայտարել եմ դրա մասին, որ Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների մակարդակով ձեռք է բերվել պայմանավորվածություն երասխ Ջուլֆա Օրդուբաթ Մեղրի Հորադիզ երկաթուղու կառուցման վերականգնման մասին, և վերադառնալուց անմիջապես հետո ես տվել եմ համապատասխան հանձնարարականներ, և նաև աշխատանքային խումբ եմ ձևավորել, որը արդեն զբաղվում է երկաթուղու կառուցման աշխատանքները կազմակերպելու գործով, և նաև վերջերս փոխվարչապետ Մեր Գրիգորյանը Երևանում հանդիպում է ունեցել Եռակողմ աշխատանքային խմբի ռուսաստանցի համանախագահ Ալեքսեյ Ավերչուկի և ռուսական երկաթուղիներ ընկերության ղեկավար Օլեգ Բելազյորովի հետ, որովհետև մենք արդեն հիմա քննարկում ենք տեխնիկական առաջադրանքի ձևակերպման, նախագծման և կառուցման աշխատանքները, ֆինանսավորման, որովհետև, բայց այդ ընթացքում կա նաև մի կարևոր գործողություն, որը մենք պետք է անենք, դա Բրյուսելում ձեռք բերված պայմանավորվածությունների դեյուրե արձանագրումն է։ Նկատի ունեմ, դա կամ երկոմ, կամ երրակոմ, կամ որևէ ֆորմատով, այսինքն պետք է դառնա պայմանավորվածություն, թղթին արձանագրվի և ստորագրվի, սա կարևոր նյուանս է, և ուզում եմ մեզ նյուանսի վրա ուշադրություն դարձնել, տեսեք, մենք պայմանավորվել ենք հետևյալը, որ երկաթուղին պետք է գործի միջազգային կանոնների համապատասխան երկրների օրենսդրության և սուվերենության շրջանակներում, ինչ նշանակում է, որ սահմանային անցման կետերում պետք է իրականացվի սահմանային, մաքսային և այլ հսկողություն, և նաև մենք պետք է համաձայնեցնենք պարամետրերը, որպեսզի նույն պարամետրով երկաթուղի կառուցենք, որովհետև այդ երկաթուղիները պետք է կպնեն իրար, և դե ըստ էության միջազգային բեռնափոխադրումների ուղի է դառնալու, և այս ամենը շատ կարևոր է, որ մենք հնարավորինս արագ դեյուրե արձանագրենք, ստորագրվի դա, եթե փաստաթուղթը կլինի այնպիսին, որ վավերացման անհրաժեշտություն կլինի, չնայած մեր գնահատականն այն է, որ երևի թե չի լինի, բայց նաև խորհրդարանում վավերացվի։ Ինչ վերաբերվում է ճանապարհներին, ճանապարհների հետ կապված մենք փոխանցել ենք, ձևակերպել ենք նաև Բրյուսելում, Սոչիում տեղի ունեցած հանդիպումների արդյունքում ձևակերպել ենք առաջարկներ, այդ առաջարկները փոխանցել ենք ադրբեջանական կողմին նաև, Ռուսաստանի մեր գործընկերներին, միջազգային մեր գործընկերներին, և Ադրբեջանի կողմից դրական արձագանք ստանալուն պես մենք պարտրաստ ենք արդեն իրագործել նաև ավտոտրանսպորտային երթուղիների վերականգնման, կառուցման գործընթաց։ Համեցեք, պարոն Պապոյան, արձագանքի։ Շատ լավ, շնորհակալություն, այսինքն կարող ենք արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն ամբողջապես կատարում է իր պայմանավորվածությամբ ձեռք բերված պարտավորությունները, այլ նաև մենք կոնկրետ գործողություններ ենք ձեռնարկում և պատրաստ ենք շարունակել այդ ուղղությամբ ձեռք բերված բոլոր համաձայնությունները իրականացնել։ Պարոն Պապոյան, մեծ հաշվով այո, բայց ես կուզենայի մի նրբերանգի վրա ձեր ուշադրությունը հրավիրել, տեսեք, երբ որ ասում ենք Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է կատարել իր կողմից ստանձնած պարտավորությունները, ես կարծում եմ այդ նախադասությունը ամբողջությամբ և ճիշտ չի արտացոլում իրականությունը, որովհետև իմ համոզմունքն է, այնինչ ես ասում եմ, դա
Հայաստանի Հանրապետությանը առաժեշտ է առնվազն նույնքան, ինչքան առաժեշտ է Ադրբեջանին։ Եվ ես ուզում եմ և ավտոճանապարհների մասով, և երկաթուղու մասով, որովհետև մենք հույս ունեմ, բոլորս հասկանում ենք, թե իմիջայլոց ես ուզում եմ ասել, որ այս նախագիծը մենք անվանում ենք ավտոճանապարհների և երկաթուղիների, անվանում ենք հայկական խաչմերուկ, ինչու, որովհետև մենք ըստ էության այստեղ գործ ունենք հյուսիս հարավ արևելք արևմուտք խաչմերուկի հետ, և այդ խաչմերուկի գործարկումը կարող է շրջադարձային կետ լինել Հայաստանի տնտեսության զարգացման և ընդհանրապես Հայաստանի ֆինանսատնտեսական կարողությունների հզորացման առումով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Արծիկ Մինասյան, նախապատրաստվի Արթուր Խաչատրյանը։ Հայաստանի Հանրապետության թե արտաքին քաղաքականության, թե պաշտպանական քաղաքականության կարևորագույն փաստաթղթերից մեկը ազգային անվտանգության ռազմավարությունն է, և որտեղ սևով սպիտակի վրա գրված է հետևյալը. ազգային նպատակներ բաժնում։ Հայ ժողովրդի ազգային նպատակներն են հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը, հետևանքների հաղթահարումը և վերացումը։ Հարց հետևյալն է. Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակում է այս նպատակները պահպանել, թե ոչ։ Արդյունքը պատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք պարոն Միրզոյան։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, հարգելի պարոն Մինասյան, հետևականորեն շարունակում է իրականացնել բոլոր այն քայլերը, որոնց վերաբերյալ հանձնառություն ստացել է կառավարության ծրագրում, ծրագիր, որը ներկայացվել է կառավարության կողմից և հաստատվել այս խորհրդարանում։ Այդ ծրագրում հստակ արձանագրված է, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է իր ջանքերը, ուղղված ինչպես հայոց ցեղասպանության ճանաչման, այնպես էլ ընդհանրապես աշխարհում մարդկության դեմ այդ հանցագործության հետագա դրսևորումների կանխմանը։ Որպես օրինակ կարող եմ, որպես ապացույց կարող եմ ասել Հայաստանի Հանրապետության վերջին նախաձեռնությունը, մարդու իրավունքների խորհրդում հերթական անգամ ցեղասպանությունների կանխարգելման բանաձևի շրջանառության վերաբերյալ այսքան թերևս։ Համեցեք արձագանքի համար, պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, կրկնեմ հարցս, ազգային անվտանգության ռազմավարության ձևակերպումը, այս ձևակերպումը շարունակում է պահպանվել, թե ոչ, և դուք որպես պատմաբան քաջ գիտեք, որ այս ձևակերպումը ցեղասպանության, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը, հետևանքների հաղթահարումը և վերացումը նաև հայ դատի կարևոր ուղղություններից մեկն է, պետական քաղաքականության որդեգրմամբ։ Շարունակում է արդյոք կառավարությունը, այս ձևակերպումն եմ ուզում հստակ պատասխանեք, ազգային անվտանգության ռազմավարությունում այսօր գործող ձևակերպումն եմ կարդում, բառացի մեջ բերում ես։ Հասկացա, պարոն Մինասյան, իմ համոզմամբ ես առավել քան սպառիչ պատասխանեցի ձեր հարցին, բայց կարող եմ մի փոքրիկ հավելում էլ անել։ Մենք, ինչպես կարող եք տեսնել կառավարության ծրագրում, մենք դիտարկում ենք հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը, նաև Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի համար և տարածաշրջանային անվտանգության կոնտեքստում, իբրև նաև մի հավելյալ երաշխիք կրկնում եմ Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի համար, և կարծում եմ այս նրբերանգն էլ որոշակիորեն անդրադառնում է ձեր հարցին, կարծում եմ, որ թեման առավել քան սպառիչ արձագանք ստացավ։ Արթուր Խաչատրյան, համեցեք։ Հարցս ուղղում եմ Էկոնոմիկայի նախարարության աշխատանքները համակարգող փոխվարչապետին, անկեղ չեմ մանում, որ փող վարչապետներից որ մեկն է, կամ նույնիսկ կառավարության ղեկավարին, քանի որ երեք շաբաթ առաջ այս նույն տեղում և մոտարապես նույն ժամերին այդ հարցը տվել եմ Էկոնոմիկա և համատեղության կարգով գյուղատնտեսության նախարարին, պատասխան չեմ ստացել, և այս երեք շաբաթվա ընթացքում բացարձակապես որևէ ջանք չի թափվել երևացող, որպեսզի խնդիրը լուծվի։ Հոսքս գնում է,
Գառնանացանի նախաշեմին պարարտանյութի երակի թանկացման մասին, որ հնարավորություն չի տալիս գյուղացիներին, գյուղատնտեսական տնտեսություններին ձեռք բերել պարարտանյութ, որպեսզի չկորչի աշնանացանը և մարդիկ կարողանան գառնանացան անեն։ Հավելեմ, որ այս ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը 2 ամիս ժամանակով արգելել է ամոնիակային սելիտրայի արտահանումը։ Եթե 3 շաբաթ առաջ մենք խոսում էինք գնի մասին, այսօր արդեն խոսում ենք ֆիզիկական առկայության մասին։ 3 շաբաթ առաջ Էկոնոմիկայի նախարարը խոսեց բարձր մատերիաներից, գյուղատնտեսական արդյունավետության բարձրացման մասին, բարձրարժեք գյուղատնտեսության մասին, ինտենսիվ այգիներին նույնիսկ անդրադարձավ, Թուրքմենստանից և Քաթարից, եթե չեմ սխալվում, ներկրումների մասին անդրադարձավ, բայց այսօր որևէ հարց, որևէ միլիմետր սայլը տեղից չի շարժվել։ Գառնանացան այն վատ հատկություն ունի, որ գառնանը պետք է արվի և չեն կարող սպասել մինչև օգոստոսի կեսերը։ Ուստի խնդրում եմ, որ կամ համակարգող փոխնախարը այդ հարցիս պատասխանի, թե կոնկրետ ինչ է արվել, կամ նույնիսկ կառավարության ղեկավարը։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, համեցեք Վահան Քերոբյան։ Հարգելի պարոն Խաչատրյան, շնորհակալություն ձեր մտահոգությունների համար, մենք ևս շատ մտահոգ ենք պարարտանյութի գների և ոչ միայն պարարտանյութի գների կտրուկ բարձրացման առթիվ։ 2 շաբթի օրը Էկոնոմիկայի նախարարությունը շրջանառության մեջ է դրել պարարտանյութի սուբսիդավորման մասին կառավարության որոշման նախագիծը, բայց միաժամանակ մենք շարունակում ենք բանակցությունները շուկայականից ավելի էժան գնով պարարտանյութ ձեռք բերելու համար։ Ասեմ ձեզ, որ ԵԱՏՄ-ի մասով Ռուսաստանը չի փակել ազոտական պարարտանյութերի արտահանումը և դա հասանելի է մեզ, և նաև շարունակում են բանակցությունները Ռուսաստանի և Հայաստանի կառավարությունների միջև շուկայականից ավելի էժան գնով նաև պարարտանյութ ձեռք բերելու մասին։ Շնորհակալություն։ Համեցեք պարոն Խաչատրյան արձագանք։ Նախարարին հարց չէի տվել, արձագանքի կարիք չեմ տեսնում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն նախարար։ Հաջորդ հարցի համար Տիգրան Աբրահամյան, համեցեք։ Խոսքը զինված ուժերի բարեփոխումներին է վերաբերվում։ Այդ պատերազմյան ժամանակահատվածում բոլոր նախարարները պաշտպանության, ովքեր միջև Սուրեն Պապիկյանը պաշտոնավարել են, խոսել են դրա անհրաժեշտության մասին, խոսել են այն մասին, որ հայեցակարգ է մշակվում, այդ մասին խոսել են նաև գործող պաշտպանության նախարարը, սակայն միջև այս պահը այդ հայեցակարգի հետ կապված որևէ տեղեկություններ չկա, դրանք կամ դրանց տարբեր էլեմենտներ նույնիսկ չեն քննարկվել ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովում, և բնականաբար այս հայեցակարգի ուշացումը կամ այսպես ասեմ գործի մեջ չդնելը բնականաբար ընդհանուր առմամբ մեծ վնաս է բերում պաշտպանական համակարգի, որովհետև տարբեր փոփոխությունները, եթե դրանք ինստիտուցիոնալ առումով չեն արտացոլված, չկա ուղղությունը, ապա այս իրավիճակում մնացած բոլոր փոփոխությունները չեն կարող էֆեկտիվ լինել։ Պաշտպանության նախարարից փորձում եմ ստանալ հետևյալ հարցի պատասխանը. Ի վերջո, ինչ ժամկետների մեջ այդ հայեցակարգը մշակվելու, և դա թեկուզև սահմանափակ քննարկումներով երբ է լինելու պաշտպանության անվտանգության հանձնաժողովում, դա կարող է լինել նաև միգուցե աշխատանքային կարգով։ Հարցին կպատասխանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, համեցեք պարոն Պապիկյան։ Շնորհակալություն պարոն Աբրահամյան, քանի որ դուք շատ լավ տեղեկացած եք պաշտպանական գերատեսչության
տարբեր մանրամասնություններին, երևի թե ձեզ համար նոր բան չեմ ասի, բայց հանրությունը թող տեղեկացված լինի այն մասին, որ նախ արդեն իսկ 21 թվականին հաստատված է պաշտպանական գերատեսչությունում բարեփոխումների իրականացման ճանապարհային քարտեզ։ Այդ ճանապարհային քարտեզը ենթադրում է, որ մենք կունենանք նաև հայեցակարգի մշակում, հայեցակարգը ըստ էության 21 թվականի ավարտին արդեն իսկ մշակված է եղել և պատրաստ է եղել շրջանառության, բայց ես առիթ եմ ունեցել այս ամբիոնից նշելու, որ բովանդակությունը, որը ներառված է այդ հայեցակարգում, ոչ ամբողջությամբ է իմ կողմից ընդունելի, որովհետև որքան էլ որ հայեցակարգը ընդհանրական է և դրանից պիտի բխեն իրավական տարբեր ակտեր, այնուամենայնիվ պետք է հստակություն, նաև որոշակի հակիրճ բովանդակություն։ Չեմ ուզի գնահատականներ տամ աշխատանքին, աշխատանքը բավականին լավն է, բայց ես որպես գերատեսչության ղեկավար այդ աշխատանքով բավարարված չեմ և այն հետ եմ ուղարկել վերախմբագրման։ Աշխատանքի արդյունքները առաջիկայում կամփոփվեն, այն գաղտնի չէ, հնարավոր է այո մասնակցել նաև քննարկումներին, մեր գերատեսչությունը բաց է, ես գործընկերներին կտամ հանձնարարություն, որ որևէ բան փակ չլինի, կարող եք ծանոթանալ, եթե ունեք դրա անհրաժեշտությունը, կարող եմ նշել, որ այնուամենայնիվ բարեփոխումների մի քանի ուղություններ ինձ համար հստակ են և այս հայեցակարգի մեջ ներառված են լինելու։ Առաջիկայում պաշտպանական գերատեսչությունը շրջանառության մեջ կդնի, եթե ոչ այսօր, ապա դա կլինի մինչև շաբաթվա վերջ, նաև այն ուղարկել ենք համապատասխան հանձնաժողովին, գլխադասային, դուք էլ հնարավորություն կունենաք ազգային ժողովում դա քննարկելու, խոսքը բովանդակային փոփոխության մասին է, պաշտպանության նախարարության կառուցվածքի փոփոխության մասին է, և նորից եմ կրկնում բոլորի համար, մեր ընդդիմադիր գործընկերների, նաև այդ ոլորտում որոշակի փորձ ունեցող գործընկերների համար, մենք բաց ենք լսելու քննադատություններ, առաջարկություններ, որովհետև այն ամենը, ինչ արվում է մեր երկրի պաշտպանակության մակարդակը բարձրացնելու, պատերազմի ընթացքում աչքի զառնված բոլորիս համար տեսանելի, մասնագետների համար շատ տեսանելի թերությունները շտկելու ուղղությամբ։ Շնորհակալում։ Համեցեք արձագանքի համար։ Ես կարծում եմ, որ որքան վաղ փուլում այդ մշակված տարբերակները կամ պաշտպանության անվտանգության հանձնաժողով, ցանկացած ֆորմատով, այնքան դա բխում է այս գործընթացում մեր ընդհանուր նպատակների լուծման անհրաժեշտությունից։ Այս տեսանկյունից մի կարևոր հարց կա, որը առնչվում է նաև ձեր ոլորտին, դա ռազմաարդյունաբերության կոմիտեին է վերաբերում, չնայած կառուցվածքային առումով այն ձեր նախարարության ենթակայության տակ չէ, բայց դրա աշխատանքի արդյունավետությունը, արդյունավետության ամենամեծ շահառուներից մեկը պաշտպանության նախարարությունն է և պաշտպանության յուրաքանչյուր նախարար, մեկ տարի երեք ամիս է, այդ կոմիտեն ղեկավար չունի, եթե ես վերջին կար ժամանակում որևէ բան բաց չեմ թողել, այս թեման նաև ռազմական բյուջեի քննարկումների ժամանակ ենք արձարծել, մենք բոլորս խոսում ենք ռազմաարդյունաբերության կարևորության մասին, ներկայումս գործում են տարբեր կազմակերպություններ, որոնք շատերը շատ էֆեկտիվ են գործում, բայց տարօրինակ իրավիճակ է ստեղծված, այդ կարևոր կոմիտեի ղեկավարի պաշտոնում մեկ տարուց ավելը որևէ մարդ չի նշանակում։ Կրկնում եմ, սա կառուցվածքային առումով ձեր ենթակայությամբ չէ, բայց կարծում եմ դուք եք մեկնաբանելու բան ունեք։ Շնորհակալ եմ։ Ինչ վերաբերում է առաջին մասին, աշխատանքային կարգով այն արդեն իսկ ուղարկվել է համապատասխան հանձնաժողովին, պաշտպանության հանձնաժողովին և առաջիկա օրերին ամբողջական փաթեթը կլինի հանձնաժողովում, կարող եք այնտեղ ծանոթանալ։ Ինչ վերաբերում է մնացած հատվածին, այո, ռազմաարդյունաբերական կոմիտեն շատ կարևոր է, առավել քան կարևոր է և այն տեղափոխելով այն գերատեսչություն, որտեղ հիմա գտնվում է, մենք խնդիր ենք ձևակերպել, որ Հայաստանում պետք է ունենանք ռազմական արդյունաբերություն, այսինքն
Պաշտպանության նախարարությունը պիտի հանդիսանա պատվիրատու եւ հիմնական շահառու, բայց մնացած process-ները պետք է իրականացվեն բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը։ Իսկ ինչ վերաբերում է գործընկեր գերատեսչության կադրային քաղաքականությանը, ինձ իրանք չեմ վերապահի այստեղից գնահատականներ հնչեցնել, այո, յուրաքանչյուր ոլորտում էլ կարևոր են ղեկավարների ես ոչ ժամանակավոր պաշտոնակատարների նշանակված լինելը, բայց նաև դա պետք է բխի նրանից, որ փորձառու մարդը կամ իր փորձառությունը ի ցույց դրած մարդը ստանձնի այդ պաշտոնը, որպեսզի չսխալվենք։ Շնորհակալ եմ։ Հաջորդ հարցի համար Թագուհի Ղազարյան, նախապատրաստվի Արմեն Խաչատրյանը, համեցեք Տիկին Ղազարյան։ Շնորհակալություն, հարգարժան կառավարության անդամներ, հարց ուղում եմ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին, պարոն նախարար, արդեն հայտնի է, որ Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի շրջանակներում երկու երկրների հատուկ ներկայացուցիչների երկրորդ հանդիպումը տեղի է ունենալու փետրվարի 24-ին Վիեննայում։ Եթե հանդիպման օրակարգի վերաբերյալ հստակություն արդեն կա, խնդրում եմ տեղեկացնել, ներկայացնել նաև մեզ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Հարգելի Տիկին Ղազարյան, շնորհակալ եմ հարցի համար։ Կարծում եմ ձեր հարցի առաջնային հասցեատեր այնուամենայնիվ ձեր խորհրդարանական գործընկեր Ռուբեն Ռուբինյանն է, և դուք բազմաթիվ հնարավորություններ ունեք իրենից ճշտելու։ Իհարկե ես էլ չեմ զլանա, անդրադառնամ հարցին։ Այո, պայմանավորվածություն է ձեր բերել հաջորդ հանդիպումը կազմակերպել Վիեննայում փետրվարի 24-ին, և մենք հույս ունենք, որ այս անգամ արդեն, գիտեք, որ առաջին և ենթադրելի էր, որ առաջին հանդիպումը ճանաչողական բնույթ ունի, հույս ունենք, որ այս անգամ արդեն առարկայական քննարկումներ կսկսվեն երկու հատուկ ներկայացուցիչների միջև, քննարկումներ ուղղված Հայաստան-Թուրքիա սահմանի բացմանը և դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը։ Ուզում եմ մեկ անգամ էլ կրկնել ապաշտոնական Անկարայից այս մասին եկող ազդակները, ուղերձները, ակնարկները առավելապես դրական կոնտեքստի մեջ են, և մեր ակնկալիքներն էլ այդպիսին են։ շնորհակալ եմ։ Համեցեք արձագանքի համար։ Շատ շնորհակալ եմ, պարոն նախարար, այնուամենայնիվ վստահ եմ, որ միասնական քաղաքականություն ենք վարում, և արտաքին քաղաքականության պատասխանատուն արտաքին գերատեսչությունն է, և վստահ եմ, որ պարոն Ռուբինյանը նաև կոորդինացնում է ձեզ հետ աշխատանքներ, շատ կարևոր է ֆորմալ արձագանքները։ Ես նաև մի հարցի կուզենայի հայ-թուրքական հարաբերությունների կոնտեքստում անդրադառնալ։ Վերջերս Թուրքիայի փոխնախագահը հայտարարել էր, որ իբրև թե Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը կմասնակցի մարտին Անտալիայում կայանալիք համաժողովին, թե այս հայտարարությունը հերքվել է արտաքին գործերի նախարարության կողմից, բայց ես այնուամենայնիվ կուզենայի, որ դուք ևս անդրադառնաք, թե ինչ հայտարարություն էր դա, ինչ էր դա նշանակում, և մենք մեզանից ովքեր են հրավեր ստացել, և արդյոք մենք որոշում ունենք, թե ինչ ֆորմատով ենք մասնակցելու կամ չենք մասնակցելու։ շնորհակալություն։ Եվ կրկին շնորհակալ եմ Տիկին Ղազարյան հարցը բարձրացնելու համար։ Ես իմացա, որ այդ թեմայով ևս հայկական ֆեյսբուքյան տիրույթում կարճատև փոթորիկ է տեղի ունեցել, ուզում եմ մեկ անգամ ևս հավաստել Հայաստանի Հանրապետության վարչապետի Անտալիայի միջոցառման մասնակցության հարցը չի քննարկվել և չի քննարկվում։ Կարող եմ թերևս ենթադրություն անել, որ որոշակի նրբերանգային, կարելի ասել սխալ թարգմանության շփոթ է, հետևանք է սա, որովհետև ինչքան հասկացա, բառացի թարգմանությունը հետևյալն է. Հայաստանի վարչապետը այսինչ ուղերձներն է, դրական ուղերձներ է հղել և ասել, որ նա կմասնակցի Անտալիային, այստեղ նա կարող է և երկրին վերաբերել, և առաջ անցնելով նաև ուզում հարցի այդ հատվածին պատասխանել, հրավեր ուղարկվել է իմ և պարոն Ռուբեն Ռուբինյանի անունով, որոշում իսկապես չկա, ինչպես և ասում ենք, և որոշումը մեծապես կախված կլինի նաև փետրվարի 24-ին կայանալիք Վիեննայի հանդիպման արդյունքներից։ Շնորհակալություն, պարոն նախարար։
Վիլեն Գաբրելյան համեցեք։ Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Արգելի պարոն վարչապետ, վերջերս ազգային ժողովում տարբեր քննարկումների ժամանակ, որոնք որ վերաբերվում են հիմնականում վարչական իրավախախտումներին, մասնավորապես տուգանքներին, ձախ կողմում նստած մեր հայրենակիցները պնդում են, որ մենք շեղվել ենք հեղափոխության ժամանակ, հնչեցրած մեր այն սկզբունքից, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին տուգանքի մատերիալ չէ։ Պնդում են, բայց հարցը չեն ձևակերպում, ուստի ես իհարկե գիտեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացին մեզ աման ով է, բայց խնդրում եմ պարզաբանեք Հայաստանի Հանրապետության քաղաքացին մեզ ամար տուգանքի մատերիալ է, թե ոչ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Գաբրելյան, սա այն դեպքերից մեկն է, օրինակ մենք տեսնում ենք, որ մեր ընդդիմության ներկայացուցիչները սոցիալական ցանցերում, թե հարցազրույցներում, մամուլում ամենատարբեր հարցեր են բարձրացնում, ամենատարբեր ճակերտերով փաստեր են արձանագրում, բայց օրինակ հարց ու պատասխանի ժամանակ, երբ որ կառավարությունը ամբողջ կազմը նստած է, այդ հարցը չեն բարձրացնում ուղիղ, չէ՞, թվում է, թե պետք է այդ փաստը այսպես կներեք, բան անել, դնել կառավարության առաջ, ասել, բա սենց եք ասել, բա սենց եք արել։ Հիմա մենք ինչ ենք ասել, ես անձամբ ասել եմ, այո, Հայաստանի Հանրապետության քաղաքացին տուգանվելու մատերիալ չէ, և դա ասել եմ ճանապարհային երթևեկության կանոնների խախտման տուգանքի համակարգի վերաբերյալ։ Ինչու, իսկ ինչով էր այդ տուգանքային համակարգը քաղաքացուն դարձնում տուգանվելու մատերիալ, և ինչով այսօր չի դարձնում տուգանվելու մատերիալ։ Նախկին 2018-ից առաջ գոյություն ուներ համակարգ, որը քաղաքացուն ասում էր, խախտում ես անում, խնդիր չունես, տուգանվի, էլի արա խախտում, էլի տուգանվելի արա խախտում, ինչքան ուզում ես տուգանվի, անսահմանափակ արա ճանապարհային երթևեկության կանոնների խախտում։ Եվ սա կարևոր արձանագրում էր, ընդ որում տուգանքներ ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար մենք ունեինք 500,000 դրամանոց տուգանք, էլիտար տուգանքներ, ասինքն այս Պորշերի բանի համար նախատեսված տուգանքներ, որ վճարի ինչ ուզում ես արա։ 2018 թվականի հեղափոխությունից հետո ի՞նչ տեղի ունեցավ, առաջինը, մենք նախ 15 իրավախախտում, վարչական իրավախախտում երթևեկության կանոնների, որոնցով տուգանքները նշանակում, մենք փոփոխություններ արեցինք, դրանցով պետք է քաղաքացին ստանա միայն զգուշացում և բանավոր զգուշացում կամ բանավոր զգուշացում, այսինքն չտուգանվի։ Երկրորդը, մենք տուգանքների չափերը իջեցրինք, ընդ որում հիմա շատ դեպքերում տուգանք ընդհանրապես հանեցինք, այսօր մեր դեպքերի 90 և ավելի 99%-ում 29,000 դրամից ավել տուգանք չկա։ Նախկինում 40,000, 50,000, 100,000, 200,000, 500,000, հաջորդը մենք քաղաքացուն ասցինք հետևյալ, այստեղա, որ քաղաքացին տուգանվելու մատերիալ չի վերջնականորեն, մենք ասցինք, եթե հարգելի քաղաքացի, դու 1, 2, 3, 4, 5, 6, 9 խախտում ես, դու շանկան խնդիր ունես, մենք ես ոչ թե թողում ենք, որ դու շահունակես խախտում անել և տուգանվել, այլ մենք ասում ենք հարգելի քաղաքացի, ուրեմն որոշակի սանկցիաներ են գործում, որի արդյունքում դուք կզրկվեք վարորդական իրավունքից և կդադարեք լինել ուրիշների կյանքը վտանգող և հետևաբար նաև տուգանքի մատերիալ։ Մենք երբեք չենք ասել, որ ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար մարդը պիտի չտուգանվի։ Չկա այդպիսի երկիր, ընդ որում մենք քաղաքացուն տուգանում ենք ոչ թե նրա համար, որ տուգանենք, այլ քաղաքացուն վարչական իրավախախտումները միջոց են օրենքի նկատմամբ վերաբերմունք ձևավորելու համար։ Եվ հետևաբար, այո, ես ասել եմ, որ քաղաքացին տուգանվելու մատերիալ չէ, և այդ հայտարարությունը լիարժեք կերկով կյանքի է կոչված, էլ չեմ ասում, որ 2018 թվականին մենք ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների համաներում ենք իրականացրել։ Համեցեք արձագանքի համար, պարոն Գաբրելյան։ Հալություն, չունեմ արձագանք։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Աննա Մկրտչյան, համեցեք Տիկին Մկրտչյան։
Հարգելի հայրենակիցներ, մեր պետության հասարակական քաղաքական կյանքում բնականաբար լինում են որոշակի իրադարձություններ, որոնք մեզանից թաքուն չեն կարողանում պահել, բայց ամեն կերպ դրանց քննարկման եւ տրամաբանության պատճառահետևանքային կապի ուղեծիրը ուզում են շեղել, դրանց հետևանքները չհասկանալու, պատճառները չհասկանալու տալ, մյուս կողմից դրանք մոռացության մատնել։ Այդպիսի մի դեպք դրվագ իրադարձություն կարելի է համարել Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականը, այսպես ասած, մարդ, ով Հայաստանի Հանրապետության հեղաշրջման իրականացման օժանդակողը դարձավ, ընդունեց, ողջունեց, այլ տարատեսակ բարեր եւս կարող եմ դրա հետ կապված ասել, այդ անձնավորությունը իշխանազավթումից հետո նաեւ բոլոր տեսակի փաստաթղթաշրջանառությունները հավաքող, դրանք ստորագրող եւ թղթապանակի վերածող անձ դարձավ միայն մեկ փաստի ուժով, որ դրանք ներկայացնում են եւ իր խորին համուզմամբ իշխանազավթների ցանկությունն են արտահայտում։ Ու մի գեղեցիկոր այդ անձնավորությունը որոշեց, որ ինքը պիտի գնա, ու պիտի գնա հետևյալ տեքստով, որ մենք կործանվում ենք, ու մենք կործանվում ենք պիտի գնալը նաև արեց երրորդ պետությունից, ըստ էության լինելով իշխանազավթների կամակատարը, այնուամենայնիվ ինքը փախավ այդ նույն իշխանազավթներից, հասկանալիորեն մեծ վնաս պատճառելով մեր հանրապետության վարկին, եւ այս պայմաններում նաեւ չեմ կարողանում հասկանալ, թե ինչու ենք զարմանում, որ այլ պետության ղեկավարները իրենց թույլ են տալիս եւ համարձակվում են մեր պետության պիտանելու և պետքականության մասին խոսել։ Հիմա բայց հարգելի հայրենակիցներ, ուզում եմ հասկանալ, թե նախկին Արմեն Սարգսյան այդպես նոր, թարմ դուխովների հետ ինչ պայմանավորվածության էր եկել, վերջը ով էր ում շանտաժի ենթարկում, ինչպես այդ մարդը մնաց, ինչպես այդ մարդը գնաց, արդյոք ինքը միայն նավթագազամուղերը պաշտպանելու համար էր, թե այլ պայմանավորվածություններ կան, ու վերջի վերջո ձեզանից ով ում գցեց։ Խնդրում եմ մեզ հարցերը դուք էլ մտապահեք, հարգելի հայրենակիցներ, որովհետև դրանք որոշ ժամանակ անց բնականաբար բարձրաձայն պատասխաններ կունենան, ավարտում եմ, որոնք նաև իշխանազավթներին հեռացնելուց հետո կտան մի շարք այլ պատճառահետևանքային պատասխաններ, հասկանալու համար, թե ինչ կատարվեց այս 4 տարիների ընթացքում մեր պետության հետ։ Հարց չի հնչել, պատասխան նույնպես չի հետևի, միայն Տիկին Մկրտչյան, ճիշտ ասած, տոնց երևի Հայաստանում միակ պատգամավորն է եղել, որ այս դահլիճում հնչեցրել է, որ հեղաշրջում եւ իշխանազավթում է տեղի ունեցել, ամբողջ աշխարհի քաղաքակիրթ հանրությունը Հայաստանի հեղափոխությունը գնահատում է հենց Թավշյա հեղափոխություն, ոչ թե հեղաշրջում եւ իշխանափոխություն, առաջարկում գոնե այս մասով չառանձնանալ համաշխարհային գիտական հանրությունից։ Այսպիսով հաջորդ հարցի համար Ծովինար Վարդանյան, խնդրեմ Տիկին Վարդանյան, եւ լրություն դահլիճում հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն, հարցս ուղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Մեծ արգո պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետությունը հայտարարել է տարածաշրջանում խաղաղ զարգացման դարաշրջան բացելու իր հանձնառության մասին, որը նաև արտահայտված է մեր կողմից հաստատված կառավարության ծրագրում։ Զուգահեռաբար ադրբեջանական կողմը պարբերաբար հայտարարում է Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու մասին։ Խնդրում եմ ձեր մեկնաբանությունը խաղաղության պայմանագրի և դրա վերաբերյալ մեր պատկերացումների շուրջ։ Հարցին կպատասխանի Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ Տիկին Վարդանյան հարցի համար, և իրականում սա ձեր նշածը նույնպես այն դեպքերից մեկն է, երբ փորձ է արվում և Հայաստանում և Հայաստանից դուրս տպավորություն ստեղծել, թե նախ Հայաստանին ինչ-որ այլ մեկը փորձում է օրակարգ պարտադրել մի կողմից և մյուս կողմից, որ Հայաստանը խուսափում է ինչ-որ օրակարգից։ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելը, Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելը և համապատասխան փաստաթղթով արձանագրելը, իհարկե մեր կառավարության և ընդ որում բոլոր կառավարությունների նպատակն է եղել, որովհետև բուն Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի նպատակը խաղաղության պայմանագրի կնքումն է եղել, և դա արձանագրված է բոլոր փաստաթղթերում։ Մենք հետաքրքրված ենք արդյոք
Ադրբեջանի հետ խաղացան պայմանագիր կնքելով։ Այո, պատրաստ ենք, այո, արդյոք Ադրբեջանի հետ խաղացան պայմանագիր կնքել։ Այո, պատրաստ ենք, արդյոք այդ խաղացան պայմանագիրը պիտի բանակցվի։ Այո, ինչ ֆորմատով պետքա տեղի ունենա բանակցությունը, դրա մասին մեր պատկերացումները մի քանի անգամ ընդգծել ենք։ Հետևաբար Հայաստանի Հանրապետության և կառավարության նպատակը, բոլոր նախկի կառավարությունների նպատակն էլ դա եղել, Ադրբեջան բանակցությունների նպատակը հենց խաղաղության պայմանագիր կնքելն է եղել։ Ըստ էության այս թեմայի վերաբերյալ իմ ասելիքը ավարտվեց, բայց ես նախորդ հարցերից մեկինի պատասխան ուզում էի ներկաների ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա, որ հնարավոր է հարց չնչի ուղղակի, որը ինձ մի քանի անգամ անդրադարձել եմ։ Ես ուզում եմ հետևյալի վրա մեր ուշադրությունը հրավիրեմ. Հայաստանի կառավարությունը թափանցիկ կերպով և քնչական կոմիտեն պարբերաբար հրապարակում է 44-օրյա պատերազմում զոհված մեր եղբայրների տվյալները և զոհերի թիվը և անհետ կորածների թիվը, գտնվելու վայրը անհայտ համարվող մեր հայրենակիցների թիվը նույնպես հայտնի է։ Ես այդպես չեմ կարողանում հասկանամ տրամաբանությունը, և ընդ որում թվերը հրապարակված են այսօրվա դրությամբ 3812։ Ես չեմ հասկանում են տրամաբանությունը, երբ որ ընդդիմադիր գործիչներ, ասենք հայր հայտարություն են տալիս, ասում են 5000, 6000, 7000, ես ուզում եմ հասկանամ, իրենք եթե այլ տվյալ ունեն, թող հիմնավորեն այդ տվյալը, հակառակ դեպքում ինձ համար պարզ չի տրամաբանությունը, թե ինչու են ակնհայտ, այսինքն իրենց քաղաքական կարող է տենցապլանավորված եղել չի ստացվել, թե իրենց համար բանը հաճելի է, որ ևս 1000 և ավել զոհ լիներ, և դա իրենց համար տենց ինչ-որ առանձնահատուկ նպատակա։ Ես ուղղակի ուզում եմ, այսպես հարցս հռետորական է, բայց նաև ուզում եմ հասկանալ ինչ տրամաբանությունը։ Եվ կարծում եմ շատ խոսում փաստ է, որից պետք է անել որոշակի և շատ կոնկրետ հետևություններ։ Համեցեք տիկին վարդերին, արձագանք։ Չունեք արձագանք։ Ես չունեմ արձագանք, եթե որևէ ավելացնել բան չունի կարող։ Շնորհակալություն։ Վերադառնալով հարցին, ես կարծեմ այդ թեմային մի քանի անգամ անդրադարձել եմ, և այո, դա մեր նպատակներից է, և մենք պատրաստ ենք առարկայական կոնկրետ խոսակցության։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Հարգելի գործընկերներ, որոշ ելույթներ դուրս են բերվել, այդ իսկ պատճառով ես հիմա կթվարկեմ հաջորդ 4 ելույթները, որոնք իրար հետևից տեղ են ունենալու, որպեսզի պատգամավորները հնարավորություն ունենան հարցերը ներողություն խնդրում։ Սոնա Ղազարյան, Հայկ Մամիջանյան, Արմենուհիկ Յուրեղյան, Ագնեսա Խամոյան։ Այսպիսով այժմ Սոնա Ղազարյան, համեցեք։ Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարցս ուղում եմ Արդ Նիրզյանին, արտաքին գործերի նախարարին։ Պարոն նախարար, մենք գիտենք, որ վերջերս Ադրբեջանի մշակույթի նախարար Անար Քերիմովը հայտարություն էր արել Արցախի հայ պատմամշակութային կոթողները իբր աղվանական ներկայացնելու և վերջներս հայկական ինքնությունը խեղաթյուրելու նպատակով աշխատանքային խմբի ստեղծման մասին։ Ես կխնդրեի, որպեսզի դուք անդրադառնայիք այս հարցին, ինչպես նաև, եթե երկու հարց է, եթե ես չեմ սխալվում, փետրվարի 4-ին տեղի ունեցել հերավար հանդիպում, որտեղ որ քննարկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի այցը Երևան և Բաքու, կխնդրեի, որպեսզի հանրությանը տեղեկացնեիք մանրամասներ այս մասով։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Արտգործ նախարար Արարատ Միրզոյանը։ Հարգելի տիկին Ղազարյան, կարծում եմ նկատել եք, որ արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է արել այս կապակցությամբ Ադրբեջանի մշակույթի նախարարի դիրքորոշման և մտադրության կապակցությամբ, և այդ հայտարարության մեջ
մենք խստորեն դատապարտել ենք այդ մոտեցումը, մեր կարծիքով սա ևս մի վկայություն է այն բանի, որ փորձ է արվում ուղղակի ջնջել հայ ժողովրդի ներկայության հետքերը Լեռնային Ղարաբաղում եւ ընդհանրապես պատմական հայրենիքում, եւ այստեղ թերևս իրավացի են պնդումներ այն մասին, որ սա տարիներ շարունակ տեված հայատյացության եւ էթնիկ զտումների քաղաքականության մի դրսևորում կարող են լինել։ Կարող եմ ասել, որ այս պահին այստեղ բացի նշվածի, իհարկե սա նաեւ մարտահրավեր է արդարադատության միջազգային դատարանի համար եւ հրատապ միջոցներ կիրառելու վերաբերյալ 2021 թվականի դեկտեմբերի 7-ի դատարանի որոշման առումով, որտեղ շատ հստակ ասվում է այդ վճռի մեջ, որոշման մեջ հորդորվում է, պարտադրվում է Ադրբեջանի իշխանություններին կանխել եւ պատժել վանդալիզմի եւ պղծման դեպքերը ուղված հայկական մշակութային ժառանգության, կրոնական ժառանգության, այդ թվում եկեղեցիների, այլ պաշտամունքների վայրերի, հուշարձանների, տեսարժան վայրերի դեմ, եւ այստեղ դատարանը թերևս Ադրբեջանը պիտի կատարի դատարանի վճռով իր վրա դրված պարտավորությունը։ Պիտի ասեմ նաեւ, որ այս պահին այստեղ հրամայական է դառնում ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջամտությունը, եւ մենք ողջունել ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի գնահատող առաքելություն, տարածաշրջան գնահատող առաքելություն ուղարկելու մտադրությունը, եւ կարծում եմ, որ այժմ, այո, պայմանավորվածություն է այդ մասին մտքեր են փոխանակվել նաեւ փետրվարի 4-ին, հստակ ժամկետներ, հստակ պայմանավորվածություններ չկան, բայց կողմերը վերահաստատել են կարևորությունը այդպիսի այդ տարածաշրջան ունենալու, եւ հիմա այս հայտարարությունից հետո մենք ևս մեկ անգամ դիմում ենք արդեն ՅՈՒՆԵՍԿՕ-ին, եւ նաեւ նախատեսում ենք ոչ առցանց հանդիպումներ քննարկելու այս հարցը։ Մի կարևոր նրբերանգ կա, ուզում եմ ավելացնել, որ մեր պատկերացումներով այդ այցը պիտի տեղի ունենա 1954 թվականի Հաագայի զինված ընդհարումների դեպքում մշակութային ժառանգության պահպանման վերաբերյալ կոնվենցիայի սահմանած սկզբունքներին համահունչ։ Համաձայն։ Պարոն Միրզան, վստահաբար քաջադեղյակ եք նաև, որ նախորդ տարի հոկտեմբերին եւ այս տարի նախորդ շաբաթ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ընդունված բանաձևերում նույնպես արտահայտվել է կեղծ աղվանական մշակույթի այս ներմուծման գործընթացը Ադրբեջանի մոտ վարվող, այսինքն սա նաև գնահատական է ոչ միայն հայկական կողմի, այլ միջազգային հանրության։ Մենք ինքներս որպես խորհրդարանական դիվանագիտության գրողներ լավագույնս փորձում ենք կապ հաստատել մեր գործընկերների հետ, որպես բարեկամական խմբի ղեկավարներ եւ այլ բոլոր ֆորմատներից ես վստահ եմ օգտվում են նաեւ մեր խորհրդարանական դիվանագետ մեր գործընկերները, եւ ես թույլ կտակ ասեմ, որ որպես խորհրդանական դիվանագիտության, հա, գրող պատրաստ ենք աջակցել արտգործնախարարությանը պաշտպանելու հայ պատմամշակութային հուշարձանները Լեռնային Ղարաբաղում, եւ կուզեի, որպեսզի նաեւ դուք առաջարկեիք ձեր հերթին, թե ինչպես կարող ենք աջակցել այս գործընթացին, որպեսզի ավելի արագ գործենք, որովհետև ակնհայտ է, որ մեր եկեղեցիների իջղաչերը, գրությունները օրերի ընթացքում ուղղակի անհայտանում են, դա անթույլատրելի է, եւ պետք է արագ գործել այս կոնտեքստում։ Շատ ողջունում եմ եւ խրախուսում եմ, հարգելի տիկին Ղազարյան, ձեր պատրաստակամությունը ամբողջ ուժով լծվելու այս չափազանց կարևոր գործին։ Ուզում եմ նաեւ արտաքին գործերի նախարարության անունից հավաստեմ, որ մենք ևս մեր կողմից պատրաստ ենք անել առավելագույնը, որպեսզի ձեր խոսքում, ձեր կոնտակտներում, այսինքն խոսքը հնարավորինս առավելագույնս հիմնավորված լինի եւ ճիշտ շեշտադրումներով լինի, ինչպես ձեզ, ինչպես այնպես ընդհանրապես բոլոր խորհրդարանական գործընկերներին։ Ես մի անգամ ևս ուզում եմ վերահաստատեմ, որ խորհրդարանական դիվանագիտությունը չափազանց կարևոր գործիք է եւ չպետք է թերի կիրառվի։ Շնորհակալություն, պարոն Միրզյան։ Հայկ Մամիջանյան, համեցեք։ Հարցս ուղում եմ Նիկոլ Փաշինյանին։ Որքան է եղել ապրիլյան քառորդյա պատերազմի ընթացքում հայկական կողմի զոհերի թիվը։
Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ուրեմն ես ձեռքի տակ ունեմ քնչական կոմիտեի տվյալը, այսօրվա դրությամբ հետևյալն է ցավալի վիճակագրությունը 3812 ապրիլյան, ապրիլյան, կներեք, ես սպայն չեմ կարող անգիր հիշել։ Համացեք արձագանքի պարոն Մամիկյան։ Տրամաբանությունը։ Շատ լավ, ես կներեք, ուղղակի սխալ։ Տրամաբանությունը կայանում է հետևյալում։ 16 թվականի հաղթանակից հետո տևական ժամանակ, մի շարք լրատվամիջոցներ, երբ որ հոգոցները ավարտվենք, կարողանամ շարունակել։ Արգելի գործընկերներ, խնդրում եմ լռություն դահլիճում։ Հա, լռություն դահլիճում, չենք արձագանքում տեղերից, համեցեք Պարմամջյան։ Շատ ու շատ լրատվամիջոցներ, որոնցում այն ժամանակ աշխատում էին ձեր քաղաքական թիմի ողջ ներկայացուցիչներ, անդադար արձարծում էին 100-ից ավել զոհերի թիվը ապրիլյան պատերազմի հետ կապված, քառորիայի ընթացքում։ Հիմա ձեր նախորդ որակումը կապված զոհերի թվի հիշատակման յուրաքանչյուր զոհ մեծագույն տրագեդիա է բոլորիս համար։ Եվ քանի որ դեռևս մենք ունենք վերջին աղետալի պատերազմի հետ կապված չպարզված հանգամանքներ, բայց ապրիլյանի պարագայում այդ թիվը հստակ էր։ Եվ ցանկալի կլինի, որ նաև մեր գործընկերները, որոնք այս ընթացքում նույնպես օգտագործում են տվյալ, որը փաստական որևէ հիմք չունի և մանիպուլյատիվ է, այլևս նման կերպ չվարվեն ապրիլյան քառորիա պատերազմի զոհերի թվի վերաբերյալ։ Դիտարկումը ճիշտ եմ համարում, բայց ուզում եմ ասել, որ ընդամենը օրերը առաջ ձեր կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյան իր հարցազրույցում ասում էր 5000 զոհ, որտեղից է տվյալը, և իմ ասածը կոնկրետ առիթը հենց դա էր, և դրանից առաջ էլ եղել իր ընտանիքի մեկ ուրիշ անդամ 7000 թիվը հրապարակել, և այդ 7000 թիվը դրվելա շրջանառության մեջ, միջև մեկ կրկնում են, կամ թող ճշտեն, տվյալ ունեն, թող հրապարակեն, կամ ես ասում եմ, էլի ուզում եմ առիթից օգտվելով, այս ամենա վերջ այսօրվա ճշգրտված տվյալով 3815 ներողություն, 12 զոհ ունենք, այդ թվում 3736 զինծառայող, 76 քաղաքացիական անձ, 217 մարդու գտնվելու վայրը համարվում է անհայտ, նրանցից 196-ը զինծառայող, 21-ը քաղաքացիական անձ։ Այո։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Հաջորդ հարցը Արմեն Ուղիղյան, համեցեք Տիկին Կիրովան։ Հարցս ուղում եմ արտահայտության նախարար Կարեն Անդրասյանին։ Պարոն Անդրասյան, հունվարի 27-ին, եթե չեմ սխալվում, կառավարության ղեկավարը ստորագրեց սահմանադրական բարեփոխումների խորհրդի կազմհաստատող որոշում, և դուք էլ այդ խորհրդի նախագահն եք։ Ձեր այդ խորհրդի անդամներից մեկը, Էդմոն Մարուկյանը, հիմնավորումը բացատրեց անհրաժեշտությունը բարեփոխումների, իր տեսակետը հետևյալն է, որ այս սահմանադրությունը սուպերվարչապետական է, անատամ խորհրդանական լիազորություններով։ Այդպիսի սուպերվարչապետության և նրանից ազատվելու մասին էր խոսում նաև դեռևս 2018 թվականին այն ժամանակ դեռ ընդդիմադիր վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը, և նրանից ազատվելու այդ սուպերվարչապետությունից ազատվելու մասին նույնպես խոսում էր։ Հիմա հարցս, դուք նույնպես համաձայն եք այդ տեսակետի հետ, որ սահմանադրությունը սուպերվարչապետական է, եթե այո, ապա կոնկրետ վարչապետի որ լիազորություններն եք համարում սուպեր, որովհետև այդ սահմանադրության իրական կիրարկումը ձեր թիմի իշխանության գալուց հետո է ստացվել, և արդյոք այս ընթացքում հանդիպել ենք, իրացվել է, կիրարկվել են այդ սուպեր լիազորությունները, որոնք են դրանք, եթե կիրարկվել են, և պատրաստում եք արդյոք այդ սահմանադրական բարեփոխումների առաջարկների մեջ դրանցից ազատվելու փոփոխություններ առաջարկել։ Եթե ոչ, հարցից պատասխանը ոչ է, դուք չեք ընդունում, որ սուպեր վարչապետական է, ապա ինչպես կհիմնավորեիք սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտությունը։
Հարցին կպատասխանի արտարադատության նախարար Կարեն Անդրեասյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, Տիկին Գյուրեղյան։ Ուզում եմ ասել, որ խորհրդի որևէ անդամի կարծիքը դա իր անձնական իհարկե կարծիքն է, նաև բնորոշումն է իր անձնական բնորոշումը։ Մեր քաղաքական թիմի ներկայացուցիչները ևս ունեցել են տարբեր բնորոշումներ, ես դա ավելի մեղմ կձևակերպեմ։ Իմ խորին համոզմամբ մեր ներկայիս սահմանադրության մեջ խախտված է բալանսավորումը իշխանության տարբեր թևերի մեջ, և այդ բալանսավորման շտկման համար է նաև, կարծում եմ, նախատեսված այս գործընթացը, որին միջայլոց թե ձեր խմբակցության և թե մյուս ընդդիմադիր խմբակցության ներկայացուցիչներին հրավիրել ենք, ցավոք սրտի դուք այնտեղ ներկայացուցիչ չեք առաջարկել, և ես կարծում եմ, որ ձեր հարցադրումները շատ տեղին են և շատ կարևոր են, բայց դրանք այս 2-3 րոպեների ընթացքում ես իսկապես հնարավորություն չունեմ բովանդակային խորը պատասխանելու։ Նորից հրապարակային հրավիրում եմ մասնակից դառնալ գործընթացին, և այնտեղ մենք քննարկենք, որ լիազորությունը որտեղից պետք է վերցվի և ում տրվի, որպեսզի երկրում մի կողմից լինի բալանսավորված իշխանություն, մյուս կողմից չլինի քաոս, հատկապես ճգնաժամ այն իրավիճակներում։ Համաձայն արձագանքի համար այսինքն դուք ինչ որ տեղ հարցանագրեցիք, որ սուպեր վարչապետական ասել է սահմանադրության իմաստով մի քիչ չափազանցված է, հետևաբար նաև չափազանցված էր ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի վարչապետ թեկնածուի, այն ժամանակ վարչապետի թեկնածուի ելույթները, հա, հեղափոխության ընթացքում, ինչպես դուք եք նշում։ Հիմա հարց, մյուս հարցը, որ պետք է տամ, 2018 թվականի հոկտեմբերի 2-ին վարչապետը հանրությանը կոչարեց շրջափակել ազգային ժողովը։ 2019 թվականի մայիսի 5-ին կամ 15-ին, չեմ հիշում, ամեն դեպքում նույն վարչապետը կոչարեց հանրությանը շրջապատել և ոչ մի դատարանները և ոչ մի կերպ առանց բացառության բոլոր դատարանների ելքերն ու մուտքերը փակել։ Հիմա սրանք համարում եք արդյոք այդ ձեր ինսկ նշած իշխանությունների բաժանման հավասարակշռման սահմանադրական սկզբունքի հոդված 4-րդ խախտում, սահմանադրական կարգի խախտում, թե այնուամենայնիվ սուպեր վարչապետության դրսևորում։ Ներողություն եմ խնդրում, պարոն Անդրեասյան։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ լրություն պահպանել դահլիճում։ Համեցեք։ Ձեր ներկայացված քաղաքական օրինակները, քաղաքական բանավեճի մաս կազմող օրինակները որևէ կապ չունեն լիազորությունների պաշխումների հետ։ Ինչ վերաբերում է չափազանցումներին, ես նորից ընդհանրապես ասեցի, որ իմ անձնական բնորոշմամբ դա բալանսի խախտումն է։ Եվ այո, կարող ենք նաև այսպես անվանել դա, այնպես անվանել, քաղաքական դիսկուրսում կարող են լինել նաև որոշակի ավելի խիստ բնորոշումներ, որոնք մենք բոլորը հարգում ենք։ Ինչ վերաբերում է ձեր մատնանշած հարցին կապված դատարանների շրջափակման հետ, ես թեման շատ է արծարծվել, ուղղակի օգտվելով առիթից ուզում եմ անդրադառնալ սրան։ Այն, որ դատարանների հանդեպ կա հանրային ծայրահեղ անվստահություն, և այդ անվստահությունը պարբերաբար առաջացնում է քաղաքական խոր դժգոհություններ, եղել է և իշխանական թևում, և ընդդիմադիր թևում։ Իմիջայլոց, օգտվելով առիթից, նաև ուզում եմ խնդրել, որ այսօր էլ հիմա դատարանների նկատմամբ քաղաքական մեծ ճնշումներ են կիրառվում, հատկապես ընդդիմության կողմից, և ես կուզեի, որ ոչ ընդդիմադիր, ոչ իշխանական թևերից երբևէ որևէ քաղաքական ճնշում չլինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք նաև արձանագրել ենք, որ խմբակցության որոշումը եղել, որ պատգամավորները գնան և դատարական լիստի ընթացքում մասնակցեն ակցիայի։ Ագնեսա Խամոյան, համեցեք հարցի համար։ Պարոն Միրզան, մի զարմացեք, այսօր իմ հարցը ձեզ է ուղված, որքան էլ կարող է զարմանալի թվալ։ Երբ դուք նշանակվում եք արտաքին գործերի նախարար, Նիկոլ Փաշինյանը ձեզ ներկայացնելուց ասում էր, որ դուք պետք է պատասխանատվություն կիսեք։ Նախորդ հարցու պատասխանից սկսած տպավորությունը այնպիսին է, որ դուք ոչ միայն պատասխանատվություն եք կիսում։ Այսօր օրինակ Նիկոլ Փաշինյանի փոխարեն Նիկոլ Վովայևիչի մասին հիշատակում արած Լուկաշենկոին պատասխանեցիք։ Պատասխանեցիք այն հարցին, թե արդյոք Նիկոլ Փաշինյանը կգնա Թուրքիա, թե չի գնա։ Դեռ նախորդ հարցու պատասխանի ժամանակ ես ֆիքսեցի, որ դուք
հարցերից շատերին դուք պատասխանեցիք։ Այսօր էլի հարցադրումներ հնչեցին կարևոր առանցքային նշանակության, որոնց դուք պատասխանեցիք։ Եվ ուրեմն տպավորություն է, որ դուք ոչ միայն սկսել եք պատասխանատվություն կիսել Նիկոլ Փաշինյանի հետ, այլ նաև ձեր պավածքով գալիս եք, չգիտեմ, որ բառ օգտագործեմ, ապացուցելու, հաստատելու, որ ներթիմային կուլիսային զրույցները, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ է պատրաստում որպես իր ժառանգորդ, իրականությունից փաստորեն այդքան էլ հեռու չեն։ Հիմա որպես Նիկոլ Փաշինյանի ժառանգորդ, կարող եք այս ամբիոնից ոչ միայն Լուկաշենկոյի պատասխանել կամ դուք ինչպես Երևանից սկսել եք այսպես իր պորտը տեղը դնել, նաև արձագանքել Ալիևի հոխորտանքներին։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ամենավերջին մի հուշեք, պարոն Փաշինյան, մի հուշեք։ Ես Խամոյան ավարտվի հիմա ձեր ժամանակը։ Ավարտեք հարցը։ Ամենավերջին նվաստացուցիչ որակումներն է տվել Ալիևը մեր երկրին, նաև անձամբ Նիկոլ Փաշինյանին, այս բոլորը հուշում են, պարոն Միրզյանի փաստորեն։ Հարցինքը պատասխանել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Խնդրում եմ անջատեք խոսափողը, հարցը ավարտեք։ Բայց ես հարցս չավարտեցի։ Խնդրում եմ անջատեք խոսափողը։ Լսել ենք Տիկին Խամոյան։ Ուրեմն ուզում եմ տեղեկացնել, որ ես ոչ թե մեկ, այլ 4 ժառանգորդ ունեմ. Մարիամ Նիկոլի Փաշինյան, Աշոտ Նիկոլի Փաշինյան, Շուշան Նիկոլի Փաշինյան եւ Արփի Նիկոլի Փաշինյան։ Շնորհակալություն։ Համաձայն արձագանքի համար։ Պարոն Փաշինյան, ես հիմա բառարանը չեմ բացելու, որ նաև ժառանգորդ բառը եւս մեկ բացատրություն, դա իշխանության նաև ժառանգորդն է։ Ես իսկապես ուզում եմ, որ այդտեղ կանգնած լիներ Արարատ Մյուրզոյանը, որովհետեւ նախորդ հարց ու պատասխաններից մեկի ժամանակ ձեր հավանական ժառանգորդի մասին հարցը ձեզ բավականին բարկացրեց։ Հիմա դուք նաև փաստորեն հնարավորություն չեք ընձեռում ձեր արտաքին գործերի նախարարին, ով ձեր հետ կիսում է պատասխանատվություն արտաքին քաղաքական հարցերում, կարևոր անվտանգային, ռազմավարական նշանակության հարցերում պատասխանատվություն կիսելու, դուք անգամ փաստորեն նրան հնարավորություն չեք տալիս պատասխանելու իր մասին հնչեցված հարցին։ Պարոն Մյուրզյան, ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը հաջորդ հարց ու պատասխանի ժամանակ ինձ թույլ կտա հարցնել այն, ինչ ցանկանում էի արձագանքի ժամանակ հարցնել։ Ուզում եմ հուսալ, պարոն Փաշինյան։ Այս լավատեսական նոտայի վրա հարց ու պատասխանը ավարտենք, շնորհակալություն։ Տիկին Խամոյան, նաև կարող եք գրավոր հարցադիմում ներկայացնել արտգործնախարարին։ Քրիստինե Վարդանյան, համեցեք, լրություն հարգելի գործընկերներ, լսենք հարցը։ Ես ըստ էության հարց չունեմ, որովհետև ով ականջունի կլսի, ով աչքունի կտեսնի ինչ է կատարվում, բայց մի արձանագրում այսօր այստեղ արվեց, որին պարզապես անաչանադառնալ չեմ կարող։ Հնչեց քիչ առաջ, հետևյալը բառացի, 1991 թվականին անկախ պետությունների համագործակցության կազմակերպություն ստեղծելու մասին համաձայնագրով, որը վավերացվել է Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդարանների կողմից, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները ճանաչվել են։ Սխալ եք ասում, սահմանները չեն ճանաչվել, այլ բանի հետ եք խառնում։ Երբ լսում եմ, ինչպես եք պատասխանում հարցերին ու ինչպես եք արձագանքում զգացմունքային կերպով, հասկանում եմ, ինչու ենք այս վիճակում, բանակցությունները ինչու են այս վիճակում եւ ինչի ենք այսպիսի արձագանքներ ստանում միջազգային գործընկերների կողմից։ Շնորհակալություն։ Հարց չկար, պատասխան նույնպես չի հնչի։ Սերգեյ Բագրատյան, համեցեք հաջորդ հարցի համար։ Շնորհակալություն։ Այսօրվա հարցը լրություն դալիճում, հարգելի գործընկերներ, լրություն դալիճում, մի րոպե, պարոն Բագրատյան։ Հարգելի պատգամավորներ, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղերը։ Համեցեք հարցի համար։ Շնորհակալություն։ Այսօրվա հարց ու պատասխանը ամբողջովին վերլուծելով, որոշակի եզրահանգումների են գալիս, եւ որպեսի
ավելի հեշտ լինի եւ այլևս շահարկվի այս թեման։ Շատ հետաքրքիր է, պարոն վարչապետ, ինչպես կպատասխանեք այն հարցին, որ հաճախ հնչում է ընդդիմադիրների շուրթերից, որ այ ընդդիմության հետ ընդդիմություն եղած ժամանակներում որոշակի խնդիրների շուրջ եղել է այլ կարծիք, հիմա այլևս իշխանություն լինելուց այդ կարծիքները փոխվում են։ Շատ տրամաբանական է, որ պետք է փոխվեն հաշվի առնելով այլևս պետական կառուցակարգերի առկայությունը եւ այլևս միջազգային հանրության նաեւ որոշակի կարևորագույն հարցեր մեսիջներ հղելու իրողությունը, ենթադրվում է, որ պետք է այո ներքին օրակարգի նախատեսված հարցերը անպայման տրանսֆորմացիայի ենթարկվեն։ Հիմա հարցը հետևյալն է. Կան այնպիսի զգացողություններ, դիսկոմֆորտի, որ իրոք դժվար է դինում ընդդիմությունից իշխանություն անցնելուց որոշակի կարևորագույն հարցերի շուրջ ներքին հարմոնիայի գալը, ավելի այլևս շարունակականություն ապահովելու երևույթը։ Զգացվում է ձեր մոտ, դուք զգում եք այդպիսի դիսկոմֆորտ, երբ որ վերվում են փաստարկներ նախկինում ասված մտքերի եւ ներկայում ասված մտքերի միջեւ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, հարցի համար, բայց պետք է կոնկրետ նայել դեպքը։ Այսօր ես անդրադարձա մի այդպիսի առիթի։ Նախորդ հարցու պատասխանի ժամանակ ես խոսեցի ՀԱՊԿ-ի մասին, երբ որ այդտեղ հարց էր հնչում ՀԱՊԿ-ի վերաբերյալ։ Այս վերջերս ես առիթ եմ ունեցել անդրադառնալու, որ ասում են, ասել եք, բաները, բուհերը կուսակցական պետքա չլինեն։ Այո, ասել եմ, բայց արդյունքում ասում եմ, պարզվեց, որ բուհերում կուսակցական թաքնված բջիջներ են ծվարել, և մեկ էլ մի X պահի բուհերը դարձել էին ընդդիմադիր բաներ, բջիջներ։ Մենք չպետք է, այդ հոմենախոսություն չի։ Այո, ասում են, ասել եք, որ քաղաքական նշանակումներ դիվանագիտական ծառայության մեջ մաքսիմալ չենք ասե չենք անելու, ասել ենք սահմանափակ ենք անելու, բայց ես հիմա ասում ենք ոչ, սահմանափակ չենք անելու, ինչու, ձեզ հայտնի պատճառներով։ Ես ուզում եմ առիթից օգտվել, ասում են, այդ դրա համար էլ միջազգային գործընկերներից ստանում ենք այսպիսի արձագանք։ Իսկ ներեք եկեք գույքագրենք, ինչ արձագանք ենք ստանում։ Միջազգային գործընկերներից ստանում ենք արձագանք, որ Հայաստանը ժողովրդավարական պետություն է։ Միջազգային գործընկերներից ստանում ենք արձագանք, որ Հայաստանում ընտրությունները չեն կեղծվում։ Այսօր շատ խոսվում են, էլի հարց չեն տալիս, գիտեք ինչ, հարցազրույցներում ասում են, կառավարությանը հարց չեն տալիս դատական համակարգի մասին։ Արձանագրում ենք, որ արևելյան գործընկերության քաղաքացիական ֆորումը արձանագրում, որ արևելյան գործընկերության մեջ Հայաստանը անկախ դատական համակարգի առումով առաջատար երկիր է, կոռուպցիայի դեմ պայքարի առումով առաջատար երկիր է, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Իսկ ինչ են ասում միջազգային բաները, իսկ կներեք, երբ որ Հայաստանին հրավիրում են ժողովրդավարության սամիթի մասնակցելու, ուրիշ երկրների չեն հրավիրում, այդ երկրները նեղվում են։ Երբ որ Հայաստանին համարում են ժողովրդավարական երկիր, ուրիշ երկրների չեն համարում, այդ երկրները նեղվում են։ Երբ որ ասում են, որ Հայաստանում իշխանությունները լեգիտիմ են, ուրիշ տեղեր լեգիտիմ չեն, դուք ինձ Հայաստանում իրադարձություններ են տեղի ունեցել, գիտեք ինձ, դուք ինձ ավտոմատով տեսել եք փողոցներում քայլելիս։ Տեսել եք ինձ ավտոմատով փողոցներում քայլելիս։ Կամ որ ասում են, այ բան, Հայաստանի հետ էսպես են վարվում։ Բա որ Ղարաբաղում այցելության համար միջազգային հայտնի լրագրողի ձերբակալում արտահանձնում էին Ադրբեջանին։ Բա դա Հայաստանի նկատմամբ ապտակ էր, թե ապտակ չէր։ Բա այդ երբ սկսեց միլիարդների վաճառքը զենքի Ադրբեջանին, բա Հայաստան, բա ուր էիք, բա ինչի ձեն չէիք անում։ Կամ ասում են, Հայաստանի կառավարությունը Հայաստանի հասցեին հնչած բաներին լավ չ, բոլորն էլ քաղաքական մեծամասնությունը արձագանքել է։ Դուրները չգալիս արձագանքը, դուք արձագանքեք, դուք կարող է Հայաստանի չեք, կամ կարող է Հայաստանի չեք ներկայացնում, կամ կարող է հարցական նշան այս նախադասություն վրայից ընդհանրապես պետք է հանել։
Այո, այսօր Հայաստանի Հանրապետության միջազգային իմիջը, բրենդը ժողովրդավարությունն է։ Մենք այո, սա մեզ համար և մարտահրավերներ է առաջ բերում, և հնարավորություններ է առաջ բերում։ Եվ մենք այսօր այն իրավիճակը, ես չեմ կարծում, որ լեզվակռիվը այսօր մեզ համար ճշգրիտ ժանր, մենք լեզվակռիվ անելու խնդիր չունենք, մենք մեր ռազմավարական նպատակները արձանագրել ենք, այդ ռազմավարական նպատակների իրագործման համար մեր ժողովրդի վստահության քվեն ստացել ենք եւ իրագործելու ենք։ Ընդդիմադիր ժամանակ ինչ եմ ասել, եկեք հերթով նայենք։ Ես օրինակ չեմ հիշում, չեմ բացառում նաեւ այդպիսի դեպք եղա, ջրի գնի մասին են ասում։ Այո, մենք կարող ենք ասել ենք, մինչեւ 24 թիվը չպետք է թանկանա, մինչև 24 թիվը չթանգանա, 24 թիվի հունվարի 1-ից 10 անգամ թանգանա։ Եթե մենք ապահովում ենք հիմա, որ նախ անապահով խավի համար ոչ մի գին չի թանգացել։ Ես ուզում եմ ձեր ասացի վրա, ձեր ուշադրությունը այդ փաստի վրա, այս ամբիոններից խոսում են, կառավարությունը սենց արեց, նախարարը սենց արեց, վարչապետը սենց արեց, հարցազրույցներ են տալիս, Facebook-ում գրում են, գալիս ենք դեմները կանգնում, հարդ չեն տալիս, որ մենք էլ անդրադառնանք։ Բայց չգինեմ, ես չեմ, ընդ որում կարող է երբեմն հայտարարությունը լինի, մարդը բան ասում է, պետք է սովորի, կարող է 10 տարվա առաջ գիտելիք ուրիշ է, այսօրվա գիտելիք ուրիշ է։ Բայց ինչ ասենք, եթե ինչ-որ բան ասել ենք չիմացության բերումով, տենց համառորեն պետք է ասենք, չէ որ չէ, սենց է եւ վերջ, դա կներեք, երբեմն կարող է լինել տգիտություն։ Ուրիշ բան սկզբունքից հրաժարվել ես, թե չես հրաժարվել, պարտավորությունից հրաժարվել ես, թե չես հրաժարվել, ազնվությունից շեղվել ես, թե չես շեղվել։ Այն օրը ասում է բանը, հայտնի կուսակցության ղեկավարը, ասում է, միչև կոկորդները թաղվել են կոռուպցիայի մեջ։ Ձեր ռեակցիան ամեն ինչի մասին ասեց։ Համեցեք արձագանքի համար, պարոն Բագրատյան, չունեք արձագանք, շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նիստը ավարտված է։